Փորձագիտական կլորսեղան, մեր նպատակը ընդհանրապես մենք հիմա կազմակերպում ենք այդ միջոցառումների մի ամբողջ ցիկլը, որպեսզի քաղաքացիական հասարակությունը ավելի մոտիկից և ավելի ճիշտ ձևով իմանա, թե ինչ քաղաքականություն է արվում մեր պետության տարբեր մասնագետների, տարբեր գերատեսչությունների կողմից, մասնագետները, որոնք անմիջական կապ ունեն այդ տարբեր որոշումների, ստրատեգիաների և այլն և այլն, նրանք ներկայացնում են կարևորագույն փաստաթղթերը, որոնք մենք պետք է ղեկավարվենք հետագայում, և մենք հրավիրում ենք կախ հասարակությանը, որպեսզի նրանք հնարավորություն ունենան հարցեր տալ և ավելի իրանց համար ճիշտ ձևով կամ կարծիք արտահայտել, որպեսզի այդ հարցերը լինեն ավելի բաց։ Դա առաջի մասը, իսկ երկրորդ մասը, մենք անպայման հրապարակում ենք այդ կլորսեղանի բոլոր և ելույթները, և կարծիքները, և հիմնական այդ փաստաթղթերը և այլն, որպեսի ավելի այս գործընթաց ավելի թափանցիկ լինի, և մեր մոտ պաստորեն մեր կայքում, նաև որ վերցնում այդ կայքի իրանց համար օգտակար ինֆորմացիա, որպեսզի մենք մի տեղում հավաքենք այդ ամբողջ ինֆորմացիա։ Ճիշտ ասած, մենք արդեսի ցիկլ կազմակերպել ենք 15 և 16 թվականին, և մինչև հիմա, ասեմ, քանի կներեք, ինչ-որ մեկը միացրել էր միկրոֆոնը, այո, և միջև հիմա, ինչ որ մենք ունեցել ենք ընդեղ, միջև հիմա մենք կարող ենք օգտվել հղում անել և այն և այն։ Շատ շնորհակալ եմ բոլոր փորձագետներին, որոնք այստեղ հավաքվել են և միացրել են մեզ Zoom-ով, մենք ուզում ենք օրակարգը, մենք հիմա օրակարգի հետ ձեզ ծանոթացնենք, ուրեմն առաջինը մենք ունենք ողջունի խոսք Նոնա Բուդոյանը շրջակա միջավայրի նախարարությունից, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության էներգետիկայի վարչության վերականգնող էներգետիկայի բաժնի պետ Վիկտորիա Քեշիշյանը պետք է գա, չգիտեմ դեռ չի եկել, կարող է եւ գա, եւ նույն նախարարությունից էներգոարդյունաբերության և տեխնիկական նորմատիվների բաժնի պետ Վահան Աթայանը ստեղ է։ Մենք ունենք ողջունի խոսք Դիանա Հարությունյանի, ՄԱԶԾ կլիմայի փոփոխության ծրագրի համակարգող, մենք ունենք պրեզենտացիա Վահան Սարգսյան գիտատեխնիկական ինստիտուտի էներգետիկա ռազմավարական կենտրոնի տնօրենը կներկայացնի մեզ ՀՀ էներգետիկայի բնակավարում զարգացման ռազմավարական ծրագրերը միջև 2040 թվականի, հիմնականում իհարկե մենք ընտրել ենք, որ ինքը վերականգնող էներգետիկայի ոլորտը մեզ ներկայացնի, և էներգետիկա ջերմոցային գազերի կադաստրը մենք ունենք զեկուցող Տիգրան Սոկոյանը, փորձագետ Տիգրան Սոկոյանը, և էներգաարդյունաբերության և էներգախնայության 2020-2030 թվականների ծրագրերը կներկայացնի Աստղինե Պասոյան։ Խնդրում եմ ողջունի խոսքը տալիս ենք Նոնա Բուդոյանին։ Ես խնդրում եմ, ով որ պետք է ելույթ ունենա, այստեղ պետք է միկրոֆոն խոսա, որ լինի բոլորի բոլորիսը լսեն։ Բարև ձեզ, շրջակա միջավայրի անունից ողջունում եմ բոլոր ներկաներին։ Ուզում եմ ասել, որ կլիմայի փոփոխությունը դա հրատապ և լուրջ խնդիր է, որը լուծումներ է պահանջում, և նախարարությունը այս իմաստով ձեռնարկել է քայլեր այդ հավակնոտ լուծումներին աջակցելու, քանի որ մաքի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի շրջանակներում ստորագրված բազյան համաձայնագրի նաև շրջանակներում ստանձնել է պարտավորություն նվազեցնելու ջերմոցային գազերի արտանետումները,
եւ մինչեւ երկու աստիճան սահմաններին կամ կանխել մինչեւ մեկ կամ սահմանափակել մինչեւ երկու աստիճանը կամ կանխել մինչեւ 1.5 աստիճանը ներկայումս 192 երկրներ ներկայացրել են ջերմոցային գազերի արտանետումների կրճատման իրենց ազգային ծրագրերը եւ համաձայնվել են վերանայել իրենց ազգային սահմանված գործը ներկայացրել իրենց ազգային ծրագրերը այդ թվում եւ Հայաստանը սկսած 18 թվականից եւ հիմնվելով իհարկե կիրառելի փորձի վրա Պարտիան համաձայնագիրը նաև սահմանում է տեխնիկական եւ ֆինանսական ներդրումների ընդհանուր սկզբունքները եւ մեխանիզմները ուղղացած հրացխացման հիմունքներով զարգացման քաղաքականությանը եւ կլիմատփոխության համեմատ կայունության բարձրացման գործընթացների օժանդակությանը։ Ցած հրացխային տեխնոլոգիաները դրանք արդյունաբերական եւ կենցաղային այն մակարդակներում այն տեխնոլոգիական լուծումներն են, որոնք նվազեցնում են, որոնք աշխատում են սահմանափակել հասարակ ածխացին օգտագործումը։ Արդեն միջուկային ջերմության վերական գլոբալ տեսակներից շատերի աղբյուրն է եւ աստղագետների հաշվարկներով դա կարող է տևել արևական ջրավայրում կարող է տևել մինչեւ 5 միլիարդ տարի, այնպես որ մարդկային ճապանիշներով արևից ստացվող էներգիան կարելի ասել անսպառ է։ Եվ էներգիայի այլ ընտրանքային վերական գլոբալ ասելով մենք հասկանում ենք այն արևի այն էներգիան, որը շրջակա միջավայրի համար անվտանգ է։ Վերական գլոբալ էներգիայի աղբյուրներից հատկապես կարևորվում են արևային հողային եւ կենսաբանկային ռեսուրսները եւ քրիստ դիրական առումով առհասարակ դա ջերմային էներգիան ստացվում է եւ այն ռիվ չի վերականգնվում, այլ կոտրվում է ձեզերքում, բայց քանի որ ճառագայթում արդեն ասեցի անսպառը, մենք համարում ենք, որ դա անսպառ աղբյուր է այս պահին մեզ համար։ Երկիր հասնող արևային էներգիայի չնչին մասն է միայն վերածվում այլ տեսակի էներգիայի, իսկ մնացածը ուղղակի հետևերադարձում դեպի ձեզերք։ Ինչպես ցանկացած երկիր, այնպես էլ կայուն զարգացումը Հայաստանի ընդհանուր տնտեսության ճյուղերի ներդաշնում արտեկանում զարգացումներ, թե արտադրության, թե կենցաղի և թե ուսումնական գործունեություն զարգացնելու համար և օրեցօր ենթադրում է էներգիայի պահանջմունք։ Ներկայումս չնայած մեր երկրում ձեռնարկված որոշակի միջոցառումներին, ածխածնային վառելիքները, որոնք ներմուծվում են եւ միաժամանակ գլոբալ առումով ունեն սահմանափակված պաշարներ, մնում են գերակշռող։ Եվ այս խնդիրը ինչ-որ չափ մեղմելու համար մեր գործընկերների կողմից, մասնավորապես UNDP-ի ճեփ փոխադրյալ մասնագիտացի միջոցով 2010 թվականից սկսած կատարվել են նման ծրագրեր, միջոցառումներ, թե տեխնիկական նախդյուրների կիրառման հնարավորությունների բացահայտման առումով եւ թե խորհրդատվական առումով եւ այս տիպի քննարկումները շատ կարեւոր են ինձ համար հետագա քայլեր նախանշելու համար։ Հերոս դայս կանան։ Շնորհակալություն։ Մենք ենթադրում ենք, որ քննարկում պետք է լինի բոլոր պրեզենտացիաների հետո, եւ հիմա խոսքը տալիս ենք պարոն Վաղա Աթայանին։ Խնդրում եմ, պարոն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես ողջունում եմ այսօրվա մեր կլոր սեղանը եւ այսօրվա կլոր սեղանի օրակարգային թեմաներից էներգետիկ ռազմավարության մինչեւ 2040 թվականի ընդունված կառավարության որոշումն է, որ ինչպես գիտեք, ընդունվել այդ 2021 թվականին հունվար ամսին 48L որոշման։ Հուսով եմ, որ կունենանք արդյունավետ քննարկումներ, եւ որոշակի մեկնաբանություններ կլինեն ռազմավարությունի փոփոխ հետագա քայլերի վերաբերյալ։ Կարճ ներկայացնեմ ռազմավարության տեսլականը, որ այնուհետև համաձայն օրակարգի կառնակենք քննարկումները։ Ռազմավարությամբ կառավարության տեսլականը հետևյալն է. ազատ, մրցակցային եւ ոչ խտրական,
ներառական եւ դիվերսիֆիկացված էներգետիկ անկախության բարձր մակարդակով, մաքուր եւ էներգախնայող, կայուն զարգացող, տարածաշրջանային նշանակության, հուսալի եւ անվտանգ, թվայնացված եւ ինովացված գիտելիքահեն բարձր տեխնոլոգիատար, կանխատեսելի եւ թափանցիկ, հասանելի եւ արդարացի բոլոր բավարար չափով մաչելի խոցելի խավի, ինչպես նաև գրավիչ ներդրողների համար։ Ահա այսպիսին էներգետիկայի բնագավառի զարգացման Հայաստանի Հանրապետության կառավարության տեսլականը։ Այս տեսլականը ընկած լինելու էներգետիկայի բնագավառին առնչվող բոլոր որոշումների կայացման հիմքում։ Այսքանը որպես բացման խոսք ուզեի ներկայացնել, մաղթում եմ բոլորիս արդյունավետ քննարկումներ։ Ну, քանի որ Տիկին Գեշեշյան Վիկտորիա դա վերականգնող էներգետիկայի բաժնի պետ դեր չի եկել, կարող է չգիտեմ ինչ պատճառներով, ես ուզում եմ խոսքը տրամադրել Ձյանա Հարությունյանին, Տիկին Հարությունյան, խոսքը ձերն է։ Բարև ձեզ, կներեք, որ on-line-ով եմ միանում, եւ շնորհակալություն բոլոր ներկաներին գալու եւ Zoom-ով միացողների համար։ Ես կարևորում եմ այսպիսի քննարկումները, որովհետև մենք տեսնում ենք, որ որոշումները, որոնք ընդունվում են կառավարության կողմից, ոլորտային որոշումները, որոնք խիստ կապված են նաև կլիմայական քաղաքականության հետ, պետք է ավելի լայն քննարկվեն եւ ոլորտեւ այդ որոշումների ընդունման, իրականացման մեջ կան եւ խոչընդոտներ, կան եւ հնարավորություններ, որոնք գործընկերային այսպեսի մթնոլորտ ստեղծելով, կապեր ստեղծելով նաեւ համայնքների հետ, մասնագիտական կառույցների հետ, ինստիտուտների հետ, մենք կարողանանք նաեւ իրականություն դարձնել այն որոշումները, որոնք ընդունվում են, եւ շնորհակալություն պարոն Աթայանին մասնակցության համար, մենք գործընկերային շատ լավ հարաբերություններ ունենք եւ աջակցում ենք նաեւ նախարարության 21-30 թվականի գործողությունների պլանի եւ դրա նախկին պլանների վերլուծության աշխատանքին, եւ կարծում ենք այս հնարավորություն կունենանք նաեւ այդ ուսումնասիրության արդյունքները ելի այսպիսի պլատֆորմայի միջոցով քննարկման եւ ավելի լայն քննարկման դարձնել խնդիր, եւ շատ ողջունելի է նաեւ, որ այս ինֆորմացիան կտեղադրվի կայքում հանրությունը եւ հանրային սեկտորի ակտիվ NGO-ները, որոնք այս ոլորտում աշխատում են, նաև տեղյակ կլինեն քննարկման մասին, այդ պրեզենտացիաները կլինեն, կիմանան ավելի մանրամասնորեն աշխատանքների մասին, որոնք արվում են քաղաքական մակարդակով, եւ հետագայում դրանք կարող են դառնալ նաև գործունեության եւ ծրագրերի հիմք։ Եվ շնորհակալություն Էկոլորին հարթակի եւ կազմակերպման համար, եւ կարծում եմ կշարունակենք բոլորս ակտիվ հետեւել պրեզենտացիաներին եւ երևի թե հարցեր եւ խնդիրներ, որոնք կտեսնեն մասնագետները կամ Zoom-ով միացած կամ ներկա հանրային սեկտորի ներկայացուցիչները, փորձենք պատասխանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հարությունյան։ Պարոն Սարգսյան, մենք հիմա լսում ենք ՀՀ էներգետիկայի բնակավարի զարգացման ռազմավարական ծրագիրը մինչև 2040 թվականի վերականգնող էներգետիկայի Փարիզյան համաձայնագրի ներքո։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես կփորձեմ մի փոքր մանրամասն, ու շատ մանրամասն չէ, բայց ներկայացնեմ, ուրեմն պարոն Աթայանի նշած մինչև 40 թվականի էներգետիկայի զարգացման ռազմավարական ծրագրի հիմնական դրույթները եւ այն մոտեցումները, որոնք այնտեղ ներկայացվել են։ Հա, իսկ պրեզենտացիան դուք եք փոխելու, հա։ Հա, հա։ Չէ, սա չի, սա իմի չի, սա չի։ Հա, այդը։ Դե հինգի լարեք։ Համ տեղ է։
Շնորհակալություն։ Հա, ես ասեմ դուք փոխեք, հա, սլայդերը տենց։ Շատ բարի, հա։ Լավ, եւ այսպես ուրեմն խնդրեմ հաջորդը ուղակի բերեք։ Այստեղ տեղեր կա, որ շատ արագ ենք անցնելու, ոնց որ չնեղվեք, էլի։ Ինչպես ասացի, ես կներկայացնեմ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի ռազմավարական, բնակավարի զարգացման ռազմավարական ծրագիրը, որը որ մշակվել էր վերջին 1.5 տարվա, ու վերջին չէ, վերջին 2 տարվա ընթացքում USAID-ի աջակցությամբ եւ այն ի վերջո ընդունվեց այս տարվա հունվարին կառավարության կողմից։ Հաջորդը խնդրեմ։ Որեմ փաստաթուղթը բաղկացած է 13 գլխից եւ մի եզրակացությունից։ Այստեղ դուք տեսնում եք այդ ցանկը եւ մենք հիմա այդ ցանկով ուղղակի արագարակ կանցնենք, որը որ կվերաբերվի այն մասերը վերականգնվող էներգետիկայի, ուրեմն մի փոքր ավելի կմանրամասնեցնենք հաջորդը։ Այսպիսով առաջի բաժինը կոչվում է էներգետիկայի բնագավառի զարգացման Հայաստանի Հանրապետության կառավարության տեսլական։ Այս մասով արդեն պարոն Աթայանը հաջորդը խնդրեմ, պարոն Աթայանը ներկայացրեց այն հիմնական ուղղությունները, որոնք որ պետք է, այսպես ասենք, կառավարության բոլոր որոշումների հիմքը լինեն եւ նրանք այդ որոշումները պիտի նպատակաուղված լինեն այս ուրեմն կետերին։ Նու չկրկնեմ, արդեն այս դրա մասին խոսվեց, գնանք առաջ, հաջորդը խնդրեմ։ Երկրորդ բաժինը, ուրեմն էներգետիկայի բնագավառի զարգացման հիմնական առաջնահերթություններն են, հաջորդը։ Համաձայն այդ ռազմավարության դրանք 5-ն են, առաջինը դա վերականգնվող էներգետիկայի ներուժի առավելագույն օգտագործումը, էներգախնայողության ներուժի հնարավորինս իրացումը, հայկական ԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման նախագծային ժամկետի երկարաձգումը, հյուսիս հարավ տարածքի միջանցքի կառուցման ծրագիրը եւ էլեկտրաէներգետիկական շուկայի աստիճանական ձևավորումը, ազատականացումը։ Երրորդ բաժինը վերաբերվում է էլեկտրաէներգիա արտադրող խզորությունների զարգացմանը, ընդրեմ հաջորդը, որտեղ արդեն մի քիչ ավելի մանրամասն գնում են, թե ինչ տիպի եւ ինչքան ինչ հզորությունների կարաններ են նախատեսվում ներառվել մեր էներգահամակարգում մինչեւ 40 թվական։ Նու ինչպես արդեն նշվեց, այստեղ այս բլոկը ներկայացնում է հայկական ԱԵԿ-ի պատմությունը, այլ ոչ թե պատմությունը, այն տեսլականները, թե ուր են շարժվում։ Մինչև 26 թվականը ենթադրվում է, որ նրա շահագործման ժամկետը կերկարացվի, այսինքն չի ենթադրվում, արդեն երկարացված է, որից հետո արդեն միգուցե լրացուցիչ ուսումնասիրությունների եւ հետազոտություններից հետո այն կերկարաձգվի մինչև 36 թվականը, եւ որից հետո արդեն հարց կդիտարկվի, ու մինչև այդ հարցը կդիտարկվի, կբարձրացվի այդ տարածքում նոր էներգաբլոկի կառուցման մասը։ Սա ատոմակայանի մասով, եւ գիտենք, որ այս պահին ուրեմն Երևանում ջեկի տարածքում կառուցվում է այդ ռենկո կոչեցյալ երկրորդ շոգեգազային ցիկլով կայանը, որի հզորությունը կլինի 251-54 մեգավատ։ Սա ուրեմն, այսպես ասենք, ոչ վերականգնվող էներգետիկայի մասով է, բայց ես դա հետո կնշեմ, հիմա հենց այստեղ եմ նշեմ։ Ամեն դեպքում արդեն այսօր հստակ միջազգայինորեն ընդունված է, որ հայկական ԱԵԿ-ը ջերմոցային գազերի ներդրումն հայկական չէ, ատոմային կայանները ջերմոցային գազերի նվազեցման կամ չավելացման լուրջ աղբյուր են հանդիսանում, եւ նորից կարծես թե ատոմային էներգետիկան իր հաջորդ վերակենդանացումն է ապրում։ Երրորդը դա ուրեմն շարունակենք, ուրեմն, թե կայանների մասով, այստեղ ներկայացված են պլանավորված արևային, ֆոտովոլտային եւ մասնավոր կայանների մասով ցանկն է վերված։ Նու Մասրիկի ֆոտովոլտային կայանը 55 մեգավատով, ոնց որ թե պետք է որ ավարտին հասցվի, նրանից բացի ուրեմն ենթադրվում է շուրջ 120 մեգավատ հզորությամբ թվով 5 ֆոտովոլտային կայանների կառուցման ծրագրերի իրականացում։ Գիտենք, ունենք երկու կառավարության կողմից հաստատված ծրագիր, ԱԵԿ-1, ԱԵԿ-2, յուրաքանչյուրը 200 մեգավատ հզորությամբ ֆոտովոլտային կայանների կառուցման վերաբերյալ կառավարության որոշումը, մինչև 5 մեգավատ հզորությամբ կայանների կառուցում ընդհանուր դրվացքային հզորությամբ, որը պիտի լինի 315 հասնի, եւ մոտ 40 մեգավատից հասցնել 100 մեգավատ ինքնավար արևային կայանների, ինքնավար արևային կայանները։
Հաջորդ բլոկը, որը որ այդտեղ ներառված են կայանների, դա ուրեմն փոքր հիդրոկայաններն են, որը որ նախատեսվում է, նո համարվում է դա իհարկե առանձին լուրջ ուսումնասիրության խնդիր է, բայց համարվում է, որ փոքր հեկերի պոտենցիալը հիմնականում սպառված է, շատ քիչ տնտեսապես շահավետ, տնտեսապես շատ կարևոր բան է, էլի տնտեսապես շահավետ ուրեմն պոտենցիալը մնացել Եվ ռազմավարությունով ներառված են միայն այն փոքր հեկերի կայանների կառուցման խնդիրը 431 մեգավատ մինչև հասցնելը, որոնց որ համար տրված է լիցենզիա կառուցման։ Այսինքն 300 մոտ տեսնում եք 50 մեգավատի մասին է խոսքը գնում ռազմավարության մեջ։ Եվ ուրեմն վերջի ռազմավարության, այսպես ասեմ, վերջի փոփոխություններով ներառված նաև հողային կայանի 500 մեգավատ հզորության կայանների կառուցումը, բայց այնտեղ այսպեսի պայման է դրված, եթե ուրեմն իրենց կողմից առաջարկող սակագինը բավարարի մրցակցային պահանջների, մրցակցային լինի։ Հաջորդը ուրեմն դա 4-րդն է, բարձրավոր ցանցի զարգացումն է, այստեղ շատ կարճ եմ ես բերել, ուղղակի տեղեկատվության համար, որ ենթադրվում է 210 ենթակայան կիլովոլտ լարման ենթակայանների վերակառուցում, վերազինում եւ նոր 400 կիլովոլտ լարման էլեկտրահաղորդման գծերի կառուցում դեպի Վրաստան, դեպի Իրան։ Ինչպես նաեւ նախատեսվում է Սկադա համակարգի, դա հաշվիչ հսկիչ համակարգի, ՊԱՊ-ի համակարգի համակարգ է Սկադան, ուրեմն դրա երկրորդ փուլի աշխատանքների իրականացումը։ Անդրադարձ կա ռազմավարությունում նաև բաշման էլեկտրական ցանցի վերաբերյալ, 5-րդ գլուխը ուրեմն հեցին է վերաբերում, բաշման ցանցին է վերաբերվում, եւ նշված է, որ էլեկտրական ցանցերի ընդհանուր ներդրումային ծրագրի իրականացում պիտի ապահովի, որը նպատակահուված կլինի վթարային անջատումների կրճատմանը, մատակարված էլեկտրաէներգիայի որակի բարձրացմանը եւ կորուստների նվազեցմանը, սա հիմնական ուղղություններն են ցանցի համար։ Հաջորդը խնդրեմ։ Հաջորդը դա էլեկտրաէներգետիկական շուկան է։ Ուրեմն գիտենք, որ արդեն այդ գործընթացը սկսվել է, շուկայի ազատականացում եւ այդ տեսակետից ուրեմն հիմնական, այսպես ասենք, ուղղությունը այդ շուկայի դա նաեւ որ էլեկտրաէներգետիկական շուկայի ազատականացումն է, շուկայի նոր մոդելին անցման շնորհիվ, ինչը կնպաստի մեծածախ եւ մանրածախ շուկաների արդյունավետության բարձրացմանը, իսկ միջպետական առևտրի խթանումը հնարավորություն կընձեռի ներքին շուկայում ունենալ մրցակցային նոր տարրեր։ 7-րդը դա ուրեմն տարածաշրջանային էներգետիկ համագործակցությունն է, նույն բարձրավորտի մասով դա արդեն ինչ որ չափով նշվեց, դա ուրեմն ինչն է, մի կողմից ուրեմն Եվրասիական տնտեսական միության ընդհանուր էներգետիկ շուկայի ստեղծումն է, երկրորդ հիմնական ուղղությունը խնդիրը դա Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործունեության համաձայնագրի շրջանակներում պահանջների բավարարումն է, որը որ ասեմ հիմնականում ուրեմն նորմատիվներին բաներին է վերաբերում, իսկ ուղղից մեր Աթայանը բանում, եթե սխալեմ, եւ իհարկե Հայաստան-Իրան, Հայաստան-Վրաստան այդ էներգետիկ պամուրջի ուրեմն կառուցումը իրականացնում։ Ջերմամատակարարման մասով ուրեմն ռազմավարությունը նշում է, որ կառավարությունը նախապեսում է աստիճանաբար ընդլայնել այն ծրագրերի իրականացումը, որոնք կնպաստեն վերականգնվող էներգետիկ ռեսուրսների վրա հիմնված ջերմության եւ տաք ջրի արտադրության անհատական համակարգերի օգտագործում։ Այսինքն այս մասով նույնպես կառավարությունը փորձում է վերականգնվող էներգետիկան օգտագործել այդ խնդիրները լուծելու համար։ Նու գազամատակարարումը, գիտեք, որ գազամատակարարումը, գազի օգտագործումը Հայաստանում դեռ մինչև այսօր ամենամեծ մասնաբաժինն ունի ընդհանուր վառելիքային էներգետիկ հաշվետվում։ Եվ այս տեսակետից ուրեմն Հայաստանի կառավարությունը մինչև 22 թվականի ավարտը ձեռնամուխ կլինի գազամատակարարման մասին առանձին եւ ժամանակակից սկզբունքների վրա հիմնված նոր օրենքի մշակման աշխատանքներին, իսկ մինչև 24 թվականը ուրեմն իրականացնի ենթաօրենսդրական եւ այդ թվում ուրեմն կարգավորման դաշտի ամբողջական վերանայումը։
Este ուրեմն նու գազամատակարարումն էլ այս ոլորտն ունի, այս ուղղությունն ունի կառավարության տեսլականում։ Հաջորդը էներգախնայողությունն է։ Նու էներգախնայողությունն էլ բավականին լուրջ խնդիր է Հայաստանում։ Գիտեք, դա էներգախնայողությունը համարվում է երկրի ներքին էներգապաշար, այսինքն եթե դուք խնայում եք ինչ-որ չափով էլեկտրաէներգիա, ոչ միայն էլեկտրաէներգիա, ուրեմն դա թույլ է տալիս ավելի քիչ էներգակիր ներմուծել Հայաստանից, ինչը որ իհարկե բերում է երկրի անկախության եւ անվտանգության մակարդակի բարձրացման։ Եվ այստեղ ուրեմն կառավարությունը տեսնում է, որ էներգախնայությունն իրականացման կազմակերպման գիտական, արտադրական, տեխնիկական եւ տնտեսական նպատակների գործունեությունն է վերագրված կառավարությունը, որը ուղղված է էներգետիկ ռեսուրսների տեսակարար ծախսի նվազեցման։ Ինչը, ինչպես ասացի, կբերի ուրեմն ռեսուրսների խնայմանը, ներմուծման նվազեցմանը, էներգետիկ անկախության մակարդակի բարձրացմանը եւ ընդհանրապես ուսալության բարձրացմանը նույնպես էներգակիրների մակարդակը։ Ուրեմն, նո էներգախնայությունը, չէ, մնում։ Ես ճիշտ ասած, այս կետերը արդեն նշեցի նախորդ ուրեմն այն սլայդի վրա, կարծեմ մոռացա այս երկրորդ բարբերության մասին խոսել, որ ՀՀ կառավարության կողմից վարվող քաղաքականությունն է խթանել էներգախնայողությունը տնտեսության բոլոր ճյուղերում, ինչն էլ սահմանված է էներգախնայողության եւ վերականգնող էներգետիկայի մասին օրենքում եւ էներգախնայողության եւ վերականգնող էներգետիկայի ազգային ծրագրում։ Արդեն ներածական խոսքում ասվեց, որ ուրեմն հենց հիմա մշակվում է այդ էներգախնայողության եւ վերականգնող էներգետիկայի ազգային նոր ծրագիրը 2030 թվականների, դիտի Պասոյանը երևի կներկայացնի հենց այդ հարցի շուրջ ավելի մանրամասն տվյալներ կներկայացնի, բայց ամեն դեպքում էներգախնայողությունը, նորից կրկնեմ, ամենակարևոր, լուրջ կարևոր էներգա ռեսուրս է Հայաստանի համար։ Հաջորդը խնդրեմ, հաջորդ գլուխն է ուրեմն ռազմավարությունում 11-րդ դա թվային էներգետիկան է, որը որ պետք է ասեմ այսօր էլի կամաց-կամաց արդեն շատ արդիական է դառնում, որովհետև համակարգի գործունեությունը հատկապես արևային եւ հողային կայանների լայնածավալ ներդրմամբ ուրեմն համակարգը պարտադրված կլինի օգտագործել թվային էներգետիկա, որովհետև այս սկզբունքները, որը աշխատում են աշխարհի բոլոր էներգահամակարգերը այսօր, դրանք խանգարում են, այսպես ասեմ, կամ արևայինների լայն ներդրման դեպքում համակարգը ուղղակի հնարավորություն չի ունենա այդ սկզբունքներով աշխատել։ Եվ այստեղ իհարկե թվայնացումը, թվային տեխնոլոգիաների օգտագործումը շատ լուրջ դեր կարող է խաղալ։ Նու հատկապես մեր ծրագրում ասացինք մոտ 1000 մեգավատ արևային կայաններ է նախատեսվում, ասենք ներառել մեր համակարգ, այստեղ շատ լուրջ խնդիր է էներգահամակարգի կառավարման եւ անխափան աշխատելու նոր խնդիրն է առաջ գալիս։ Դրա մասին դա ուրիշ խնդիր է, դա առանձին քննարկման առարկա է։ Ամեն դեպքում, եթե չթվայնացվի էներգետիկայի ոլորտը կամ բարձրավող ցանցերի կամ օպերատորի ուրեմն այդ կառավարման համակարգը, ուրեմն մենք կունենանք շատ լուրջ խնդիրներ, անընդհատ կունենանք այսպես կոչված համակարգային վտարներ, որոնք կբերեն լայնածավալ սպառման սպառողներին անջատմանը, ինչը որ նախանցած տարի ամառ օգոստոսին ունեցան օրինակ, եւ ուրեմն այս բաժինը չնայած ռազմավարությունում քիչ բանագրած, բայց շատ կարևոր ուրեմն ուղղություն է, որը պետք է ակտիվ զարգացվի։ Հաջորդ խնդրեմ, գիտելիքահենք էներգետիկան, իհարկե այդ ամենը, այդ բոլոր ուսումնասիրությունները, աշխատանքները պետք է հիմնված լինեն գիտական հիմնարկների աշխատանքների վրա, եւ ինչը նաեւ նշված է հենց այս բաժնում, ռազմավարության այս բաժնում։ Նու այստեղ շատ բան չունեմ ասելու, հիմնարկներին պիտի աջակցել, որպեսզի նրանք կարողանան իրենց գիտական, այսպես ասենք, միտքը զարգացնել։ Պետական ընկերությունների կառավարում այս տեսակետից ուրեմն ռազմավարությունը նախատեսում է, կառավարությունը նախատեսում է էապես բարելավել պետական էներգետիկ ընկերությունների կառավարումը, ներդնելով միջազգային ստանդարտներին համապատասխան նոր գործիքակազմ։ Այստեղ կա ուրեմն ռազմավարությունը, ավելի ճիշտ հստակ նշված են, թե որ միջազգային ստանդարտներն են ուզում կիրառվել մեր
ընկերությունների կառավարման ոլորտում, նո սա իհարկե մի փոքր իմ կարծիքով իհարկե մի քիչ ավելի հեռանկարային ավելի ուշ իրականացված ծրագրեր են, որտեղ մինչև այդ կան էլ ավելի ավելի առաջնահերթ խնդիրներ։ Եվ այս ամփոփումը ոչ թե իմ ամփոփումն է, այլ ռազմավարական ծրագրի ամփոփումն է, ունի հիմնականում այսպես է ամփոփվում այդ ռազմավարությունը Հայաստանի։ Այսպիսով մինչև 40 թվականը Հայաստանի էներգետիկ համակարգը կունենա հետևյալ նկարագիրը. Ինքնաբավ եւ արտահանման ուղղված բարձր հուսալիությամբ եւ ժամանակակից տեխնոլոգիական հագեցվածությամբ արդիական ենթակառուցվածքներով տարեկան շուրջ 12 միլիարդ կիլովատժամ արտադրության ծավալով էլեկտրոէներգետիկական համակարգ։ Այսինքն, այո, այն միջոցառումները, որոնք նախատեսված են ռազմավարությունում, եւ եթե դրանք հաջողվի իրականացնել, ուրեմն այս առաջի կետը կհավարարվի։ Տարածաշրջանային էլեկտրոէներգետիկական հանգույց (HUB) կոչեցանն է, ուրեմն հարևան երկրների էներգահամակարգերը եւ եվրոպական տնտեսական միության ընդհանուր էլեկտրոէներգետիկական շուկան կապող խոշոր հանգույց կարող է հանդիսանալ։ Այստեղ իհարկե խնդիրը նույնպես վերաբերվում է այդ Իրան-Հայաստան եւ Հայաստան-Վրաստան Հայաստանի համար նոր դաս 400 կիլովոլտ լարման էլեկտրահաղորդման գծերի կառուցումն է եւ այդ կապերի հաստատումն է։ Այդ ուղղությամբ շատ երկար տարիներ իհարկե աշխատանքներ տարվում են, բայց դեռ վերջը այնքան էլ հստակ չի երևում։ Հաջորդը դա էլեկտրոէներգետիկական ազատականացման ազատականացված շուկա հիմնված միջազգային լավագույն մոդելների վրա։ Այս գործընթացը նորից կրկնեմ, արդեն գնում է այս տարվա հունվարից, արդեն որոշակիորեն մեխանիզմներ են մտցվել համակարգ այդ ազատականացված շուկայի, որը որ նախատեսվում է ամեն յուրաքանչյուր տարի քայլ առ քայլ ուրեմն ընդլայնել եւ ներառել շուկայի մասնակիցների ավելի լայն շրջանակներ։ Եվ իհարկե ուրեմն վերականգնվող էներգետիկ պաշարների տնտեսապես արդյունավետ եւ ողջամիտ օգտագործում բնապահպանական բոլոր չափանիշներին համապատասխան այդպիսի համակարգ է նախատեսվում, էներգետիկ հաշվեկշռում վերականգնվող էներգիայի մասնաբաժնի հնարավոր առավելագույն աճի ապահովում 2030 թվականին առնվազն 15% արևային էներգիայի մասնաբաժն։ Եվս 4 կետ կա այստեղ, ուրեմն էներգախնայության եւ էներգաարդյունավետության միջոցառումների լայնածավալ իրականացում, դրանց տեխնոլոգիաների ներդնում, կանաչ եւ դիտելիքահենք տնտեսության անցման գործում։ Ատոմային էներգետիկան նշված է, որ պիտի մնա զարգանա, եւ սպառողներին պարտավորենք մենք մեր համակարգը պիտի այնպիսի մակարդակի հասցնենք, որ միշտ կարողանա հուսալի եւ անխափան էլեկտրոէներգիա մատակարարել, եւ վառելիքային էներգետիկ առաջնային պաշարների, մասնավորապես բնական գազի, Հայաստան մատակարարման ուղիների եւ ձևերի բազմազանեցում երաշխավորելով գազի առնվազն 2 տեխնոլոգիական երկիր։ Նու պետք է ասեմ, այստեղ Իրանը եւ Ռուսաստանը արդեն այդ 2 տեխնոլոգիական մուտքերը կան, նրանք իրարից վերիվան կախեն, ոչ մի տեղ իրանք չեն հատվում, ուզում ասեմ դա լրիվան կախի, բայց ամեն դեպքում այստեղ դեռ զարգանալու տեղեր ունենք, ասենք 3-րդ երկրների ուղակի պայմանագրերով գազի գնումը եւ այդ պետությունների գազատարերով, ասենք Հայաստան ներմուծել է, ինչպես նաեւ արտահանել հարևան երկրներ, դա էլ է ուղղվում մի ուղի։ Հիմա ուզում շատ կարճ անդրադառնամ ավելի մի քիչ ավելի հատուկ խնդրեմ վերականգնող էներգետիկայի մասին Փարիզյան համաձայնագրի ներքո, այստեղ մասնագետներ ավելի լավ մասնագետներ ուզում կան, իրանք կներկայացնեն, կխոսեն, ես ուղղակի հաջորդ խնդրեմ ուզենայի մի քանի բանի մասին ավելի լուրջ նու մեր առած ուսումնասիրությունների մասով ներկայացնել, ուրեմն այսպես կարճ ասեմ, որ ըստ ռազմավարության, ինչպես արդեն ասացի, կա մինչև 1000 մեգավատ ընդհանուր դրվածքային հզորությամբ արևային կայանների ինչո՞, ընդդիք կա՞։ Հիմնականում
Չէ, պրեզենտացիաները չենք տեսնում, ես մտածեցի, որ դուք ուղարկեք, որտեղ Վահանը բավականին հարգանմանալից, որ խոսում է, արդեն պատկերացնում ես խնդիրը։ Հիմա տեսնում ենք, հա, Ես մենք հասել ենք 27-րդ սլայդին։ Հա, այդա։ Չէ, հելը մի ռոպե, հելը թողում ենա։ Ուրեմն ասացի, որ նախատեսվում է մինչև 1000 մեգավատ ընդհանուր դրվածքային հզորությամբ արևային կայանների ներառում, փոքր հեքերի մնացած տնտեսապես շահավետ պոտենցիալի իրականացում մոտ 50 մեգավատ, ինչ որ մնացել է, հողմային կայանների մինչև 500 մեգավատ հզորությամբ, ուրեմն կայանների ներգրավումը համակար։ Այստեղ ուրեմն մի արտահայտություն կա ռազմավարությունում, որը այստեղ ես բերել եմ, այն հանգամանքը, որ դիտարկված բոլոր սցենարներում արևային եւ հողմային տեխնոլոգիաները հանդիսացել են նոր արտադրական հզորությունները նվազագույն ծախսերով զարգացնելու տարբերակ, ընդգծում է այդ տեխնոլոգիաները հնարավորինս զարգացնելուն ուղղված քաղաքականության եւ ինստիտուցիոնալ միջավայրի ստեղծման կարեւորությունը Հայաստանի համար։ Այս արտահայտությունը հիմնված է այն ուսումնասիրության վրա, որը ելի USAID-ի ԱՄՆ ՄԶԳ ուրեմն աջակցությամբ Պետրատեկ ընկերությունը իրականացրել է նվազագույն ծախսերով զարգացման ծրագիր, որից ես ուզում եմ մի սցենարի մասին խոսել, որը վերաբերվում է ուրեմն ջերմոցային գազերին։ Խնդրեմ հաջորդը, ուրեմն առաջինը նորից նշեմ, որ այդ բոլոր սցենարները ասած դրանք մոտ 15-20 հիմնական սցենարներն էին, որոնց հաշվարկներով ուրեմն այդ արևմուտքին անցնում էին, բայց ի լրումն դրան ուրեմն դիտարկվել է սցենար, թե եթե մենք ուզում ենք մեր Փարիզյան համաձայնագրով մեր վրա վերցրած պարտավորությունները կատարել, ապա ո՞րն է այն ուղին, որը նվազագույն ծախսերով կբերի այդ պայմանների իրականացման։ Եվ չեմ ուզում խորանալ այս ամեն մի վանդակի մեջ ինչն է բերված, դա ելակետային տվյալներն էին, որոնք մտագրվել են, եւ կատարվել է երկու սցենար, մեկը ուրեմն մինչև 36 թվականը կատարվի 127 տոննա արտանետումների սահմանափակում, դրանից ավել չանենք, եւ երկրորդը, եթե այդ 127-ը ուրեմն գա, բերենք առաջ 30 թվին ապահովենք, ինչը մեզ թույլ կտա, ասենք այդ արտանետումները հետո վաճառել կամ չգիտեմ ինչ անել, կամ հետագա ուրեմն տարիներին լրացուցիչ օգտագործել։ Ինչն է այստեղ շատ հետաքրքիր, ինչի եմ ուզում սրա մասին խոսեմ, որ արդյունքները երկու սցենարները, երկու հաշվարկները ցույց տվեցին, որ բացի այդ արևի ու համու կայանները, որոնք պիտի մտնեն, միակ նվազագույն ծախսերով այդ նպատակին հասնելու ճանապարհը ատոմական կառուցելն է։ Ինչի մասին ես սկզբում ասացի, որ միջազգային օրենքն է դա հասկանում են, եւ բուն հաշվարկները հենց այդ արդյունք, հենց այդ մոտեցումը ուրեմն հաստատեցին։ Այսինքն գիտենք, որ ատոմականները արտանետումներ չեն ստեղծում ջերմոցային գազերի նկատմամբ, ջերմոցային գազերի տեսակետից ընկել ենք խոսում, հա, եւ ուրեմն այստեղ վերված են այդ սցենարը, նրա արդյունքները էլի թվերը հետո կնայենք, մեկ էլ հաջորդում եմ ուզում ցույց տամ, որ հաջորդը անցեք, խնդրեմ, որ ուրեմն այս գրաֆիկները հստակ երևում է, որ վերականգնվող էներգետիկան պարտադիր պետք է ներառվի, տակի աղյուսակներով է, էլի երևում, թվերը մի քիչ իհարկե տակ չեն, ամեն դեպքում պետք է անպայման բոլոր այդ վերականգնվող էներգետիկայի մասը ներառվի, ինչպես նաև պիտի կառուցվի 300 մեգավատ մեր գրածով, հա, ատոմակայան 300 մեգավատանից, եթե ուզում եք մինչև 36 թիվը, ցեկենք ապահովենք այդ թիվ, այդ 127 տոննա արտանետումի ծամանաշրումը, եւ 2 հատ 300 մեգավատանից, եթե այն գալիս է 30 թիվ, էլի պետք է ասեմ, որ այդ երկրորդ սցենարը իհարկե իրականացվելիք չի, իրականացվող չի, որովհետև արդեն մենք 21-րդ թիվն ենք, եւ մինչեւ 30 թիվ ատոմակայան չի կառուցվի, իհարկե հատկապես նորը, նա առնվազն 15 տարի է պահանջում նախագծում, ֆինանսավորման հայտարարում եւ այլն։ Ես հիմա վերջացնեմ հարցը, դա էլի հավերժին է, էլի
Եվ ուրեմն բայց այս օրինակը ինչի է արվել, ինչի է վերվել եւ ներկայացրել հավաքական հաշվետվությունը, որ նույնիսկ այդ դեպքում ուրեմն ատոմակայանի արկայությունն է թույլ տալիս ապահովել այդ ազգային ուրեմն մեր վրա վերցրած ազգային պարտավորություն։ Նու այսքանը շնորհակալություն։ Եթե մենք նախատեսում ենք նաեւ բոլոր պրեզենտացիաներից հետո բայց եթե ինչ որ մենք քան որ նորա դիտարկում ենք, այս ինչ-որ շատ կարճ հարց է, ոչ թե երկու, շատ կարճ հարց է, մինչև 5 րոպե նախատեսում ենք։ Շնորհակալություն նախետարգելի եւ ռոմանդատորի ինֆորմացիայի համար։ Հիմա երկու հարց ունեմ, որը կխնդրեի պատասխանել, սկսեմ Եթե միջև 36 տիպը նախատեսվում է էներգա բլոկի երկրորդ երկարացում եւ ըստ տեսականի եւ նոր հեքի բանը հայկի կառուցում ու հայկ պայմանական անունով գիտենք որ դուք էլ ասեցիք մի տարվա պատմություն չի դա այլ ի՞նչ է անում կառավարությունը կամ այս հաշվարկները կատարելիս ի՞նչ նախադրյալներ կան նոր ատոմական շինարարության համար, դա ամբողջ պետնապահովելու համար, որտեղ եթե մինչև 36 տիպը վերջանա, նորից զրոյից են սկսում, թե արդեն ընդհանուր աշխատանք չկա։ Ընդհանուր աշխատանք, այսինքն ի՞նչ է անում կառավարությունը նոր ատոմական շինարարության համար։ Երկրորդ հարցը, որ ուզեի, Հայաստանի էներգոհամակարգի մեջ է ամեն ինչը հաշվի առնվել է արդյոք Արցախից եկող կամ գնող, չգիտեմ պայմանական ինչ անունով ասեն, հեկերից ստացվող էներգա բաժինը, եւ եթե այո, ապա ինչքանն ենք որ ծրել։ Ուրեմն, հա, պատասխանեմ, առաջին հարցի վերաբերյալ ասեմ, որ ես կառավարության ներկայացուցիչ չեմ, բայց այո, մենք այդ բանը հստակ ասվել է, որ եթե մինչև 36 թիվը մենք կարողանանք երկարացնել, ապա գոնե 20 թվականների այս 23, 24, 25 թվականից հարկավոր է գործընթացը սկսել նոր ատոմակայանի կառուցման վերաշինարարության վերաբերյալ։ Հիմա այստեղ խնդիր կա, որ ասենք մեր համակարգի համար ավելի հեշտ մարսվելի քզերությունների ռեակտորներ, կայաններ դեռ չկան։ Եվ դա խոստացվում է, որ 23, 24, 25 թվականին ԱՄՆ-ին կարողանա 300 մեգավատանից կարգի մոդուլյար ռեակտորներ, մոդուլյար են կոչվում, փոքր մոդուլյար ռեակտորներով ուրեմն ատոմային կայաններ առաջարկեն շուկա բերել։ Այդ դեպքում ասենք մեր հարցերը ավելի կհեշտանա։ Եթե ոչ, ուրեմն ինչպես նաև նախկինում էր նախատեսվում, կարելի է կառուցել, իդայն կարծիքն եմ իհարկե ասում, որ դա կառավարության անդամ չեմ, կարելի է մինչև 36 տիպը կառուցել այդ 1000 մեգավատանից ատոմակայանը Իրանի հետ ապահովելով այդ դեպքի եւ պայմանագրերի իրականացումը։ Այո, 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 400 կիլովոլտը եթե եղավ, այնտեղ թույլ է տալիս 1000 մեգավատ ամենաքիչը արտահանել։ Պիտի Իրանի հետ պայմանավորվել, ինչպես դա արված էր հին պայմանագրով, որը մինչև այս մի քանի տարի հենց գործում է, բայց դեռ չափահարեցինք այդքան հզորություններ։ Մենք պիտի ասեմ, որ նախատեսվում էր նախկինում 16 թվականին ունենալ նոր 1000 մեգավատանից ռեակտորով կայան, ատոմային կայան, որը ունենալ այդ 400 կիլովոլտի գիծը կապը Իրանի հետ, նրանց հետ կար պայմանավորվածություն, որ մենք տարեկան 7 միլիարդ, 69 միլիարդ կիլովատժամ պիտի արտահանեինք Իրան։ Այսինքն աշխատանքի տեսակետից խնդիրներ չեն առաջանում, կայանի տեսակետից ուրեմն այն ժամանակվա եւ նույնիսկ հիմա է լավագույն ռեակտորները։ Եթե այդ գիծը լինի, ես հատուկ եմ նշում, ուրեմն թույլ տալիս եմ։ Չնայած նոր ռազմավարությունը այդ 1000-ը ոնց որ փոխարինվում է արևով եւ մեր օպերատորը, ասենք համակարգի հետ կառավարող մարմինը, նա ասում է, ես այդ 1000-ը կուղարկեմ Իրան։ Այստեղ իհարկե խնդիրներ կան, բայց դա ուրիշ քննարկելու հարց է։ Երկրորդը Արցախն է, Արցախի ուրեմն խնդիրը առաջացավ, գիտեք, մի քանի ամիս առաջ փաստորեն, վերջի իմ ունեցած տվյալներով մնացել է մեր հաշվեկշռում 28%-ը ընդդեղի, այսինքն Արցախի հիդրոկայանների 28%-ն է մնացել Արցախի վերահսկության տակ։ Իսկ մենք հաշվի առել ենք, թե չէ, մեր չէ, հզորությունը չեմ նշում, դներեք։
Bu et aslında bana mamulun kapatları var. Çıkır mamulun yani. Bazı da paştunatan espes Türkçe yedir. Nu onda tutaklık veratır. Hora işkana, hora namanatır, hora namanatır. Hora namanatır. Biz diyeb daha mutarlıkız fazla bir kısanlık tekoz. Namanatır. Mer es aşkatlısını, razmavar uçan meş dahi ya ki haşbi anlavatır. Çer et var verak olur. Korksun etsin. Բայց ուրեմն փոխոսկերը այդ նախքում մեր նորմալ փոխոսկերը իհարկե հաշվի առնված էին այդ տարբերակը։ Քանի որ էլի ասեմ, հիմա էլ ասեմ, քանի որ կան իրավիճակի փոփոխություններ, բաց չեմ ասում, բայց դեռին է այս պահին, հենց հիմա ուրեմն նախաձեռնված է էլի ես այդ ԱՄՆ ՄԶԳ-ի կողմից, ուրեմն այս ռազմավարության վերանայում հաշվի առնելով Ну, спецпотребности, երկրի կոնտեքստը եւ այլն։ Այսինքն, այդ նոր աշխատանքը պիտի սկսվի մոտավորապես 3 ապրիլին այս տարվա եւ ավարտվի հաջորդ տարվա երևի ամառը, լավ։ Նրա բոլոր ձեռնեք մեր 5 րոպե վրացել, այլ եթե Çünkü bu seyir bir parza bana ya. Հիմնականում պարոն Սարգսյանը ներկայացրեց ամուր ռազմավարությունը, բայց ես ցանկանայի ավելացնել, որ ռազմավարության ֆիքսված է, որ 2 տարին 1 անգամ ճշգրտումների անհրաժեշտություն լինելու է, քանի որ ինքը երկարաժամկետ կետ պլանավորում է, ինչպես գիտեք, մինչև 2040 թվականը, եւ որոշակի ճշգրտումներ, որոշակի ուղղորդումներ հաշվի առնելով նաեւ տվյալ պահի արկա իրավիճակը 2 տարին 1 անգամ նախատեսվում է ճշգրտումներ եւ հաստատեցումներ։ Իսկ ատոմակայանի մասով էլ ընդամենը ավելացնեի, որ ինչպես գիտեք, շուկայում, այսօրվա շուկայում բավականին արագ են զարգանում տեխնոլոգիաները եւ այս մոտակա մի քանի տարիների ընթացքում մեզ հնարավորություն կընձեռնվի էլ ավելի հստակեցնել ինչ հզորությամբ բլոկներ ենք մենք ընտրում, որտեղ նաև 50 մեգավատանոց բլոկներ են արդեն արտադրվում եւ սերտիֆիկացման փուլերում են գտնվում եւ դրանցից չօգտվելը, շտապել եւ դրանցից չօգտվելը կարող են անխոհեմություն կլինի, եւ քանի որ նաեւ մենք որոշակի ժամանակ ունենք հաշվի առնելով, որ 2026-ին պետք է նորից ուսումնասիրություն արվի եւ մինչեւ 36 թիվը երկարացնելու հնարավորություն դեռևս մենք ունենք, ողջամիտա, որ օգտվել այս տեխնոլոգիաների զարգացման վիճակից եւ նոր բլոկ վերջնական բլոկի որոշումը ունենք։ Շատ շնորհակալություն։ Հոսքը տալիս եմ պարոն Սեկոյան։ Շնորհակալություն։ Ես կներկայացնեմ Հայաստանի Հանրապետության ազգային կադաստրը ջերմոցային գազերի արտանետման 1990 թվականից 2017 թվականի կադաստրն է, բայց ընդգրկումը բնականաբար 1990 թվականից մինչև 2017 թվական ջերմոցային գազերի արտանետման թողնեացնում եմ։ Մտուն երկրորդ նոր բացիցն է ճարակ։ Երևի եթե երկու հատ եմ ուղարկես, սա երկրորդը մի քիչ փոքրացրեցինք մենք մի քիչ։ Մի փոքր սլայդերը նվազեցրեցինք, որպեսզի կարողանանք այս ներդրին ցածկացված ժամանակահատվածում տեղավորվել։ Չէ, ճիշտ է։ Բացեք, շարունակեք։
Ներմուծային գազերի ազգային կադաստրը։ Ներմուծային գազերի ազգային կադաստրը մշակված է Հայաստանի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի ներքո իրականացող Հայաստանի Հանրապետության երկամյա առաջընթացի երրորդ զեկույցի շրջանակներում։ Ես համառոտ կներկայացնեմ ընդհանուր կադաստրի վերաբերյալ որոշ ներկայացում կանեմ, հետո կկոնկրետանամ ավելի շատ էներգետիկայի խնդիրներին։ Ներմուծային գազերի ազգային կադաստրը մշակման ժամանակ մենք առաջնորդվել ենք ուրեմն IPCC 2006 թվականի ուղեցույցով։ Կադաստրը իր մեջ ներառում է հիմնական սեկտորները, հետևյալն էներգետիկա, արդյունաբերական պրոցեսներ և արտադրանքի օգտագործում, գյուղատնտեսություն, անտառային տնտեսություն և այլ օգտագործում և ինչի՞ չէ, տաքինը և սլայդը ամբողջությամբ Ներմուծային գազերի ազգային կադաստրը մշակվում է, ուրեմն պարտադիր պետք է մշակվի 2 տարի մեկ անգամ, և դա ոչ թե ցանկություն է, այլ պարտադիր պայման է, և պետք է ներկայացվի ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիային։ Բացի դրանից Հայաստան ունի պարտավորություն կառավարության համապատասխան կառավարության որոշմամբ սահմանված մշակել ջերմոցային գազերի ազգային կադաստրը։ Ասեմ, որ ջերմոցային գազերի ազգային կադաստրի պատասխանատուները դա չեն ասում, բայց ես օգտվելով առիթից այս միկրոֆոնի մոտ պետք է ասեմ, որ թե Ջիաննան, թե Մարինան երբեք չեն ասում, թե ինչ նովասանքի խոսքեր են լսում միջազգային կազմակերպություններից, միջազգային ովքեր որ կարդացել են, տեսել են, նայել են, և մեր ազգային կադաստրը, ջերմոցային գազերի և երկամյա առաջընթացի զեկույցները, որովհետև մենք շատ կատարելագործված, որի մասին ես այսօր չեմ խոսաբնականաբար, խոսեմ ընդհանուր թեմաների մասին։ Ասեք։ Որտեղ ինձ ասեցին այսօրվա քննարկումը գնալու է Փարիզյան համաձայնագրի ներքո և դրա մասին բարելավումների մասին և այլ, որովհետև մենք ամեն տարի, արդեն ես երևի 4-5-րդ կադաստրի մշակմանը մասնակցում եմ, տարեց տարի են ենթա կատարելագործում մեր կադաստրը, բայց այդ կատարելագործումների մասին առանձին կհրավիրեք, ես առանձին խոստանում եմ ձեզ լիարժեք պատմել, թե ինչպիսի բարելավումներ են տեղի ունեցել այս տարիների ընթացքում, բծախնդիր ինչպիսի մոտեցում է մեր թեմի կողմից, այդ ամեն բոլոր հարցերի վերաբերյալ ասեմ, որ պարբերաբար ստուգման է ենթարկվում այդ կադաստրը, որովհետև պարտադիր պրոցեդուրա է, չնայած Հայաստանը արտանետումների աննշան մասն է, արտանետում բնականաբար Հայաստան ամբողջ աշխարհում, երևի 0.2% կարգի, բայց մեր կադաստրը արդեն երևի իմ մասնակցությամբ ներկայությամբ 4 անգամ ստուգվել է, ասեմ, որ ստուգող կազմակերպությունները, որոնք ընտրվում են, ստուգող փորձագետները, որոնք ընտրվում են էլի քարտուղարության կողմից շրջանակային կոնվենցիայի մասնակցում են և էական ոչ մի առանձնապես նկատողություններ, տերություններ չեն հայտնաբերվում, բայց պարբերաբար մենք ուրեմն կատարելագործում ենք, համագործակցում ենք և նորից ասեմ, միայն գովասանքի խոսքեր ենք լսել մինչև այս պահը։ Ասեմ, որ ավելի էստեյության խոսենք կադաստրի մասին, ընդհանուր ես նորից ասեցի, կներկայացնեմ ընդհանուր բնույթի խնդիրներ և շատ չեմ խորանամ մանրամասնությունների մեջ, որովհետև դրսի այդ էքսպերտների համար մենք երբ որ ներկայացնում ենք, երբ որ իրենք ստուգում են, իրենց ավելի շատ հետաքրքրվա, ասենք անորոշության գնահատումը, ասենք հետաքրքրումա ինչպիսի ուրեմն հիմնական աղբյուրները ոնց են գնահատվել, ինչպես են գնահատվել, ինչ մեթոդոլոգիաներով են գնահատվել, ինչպիսի որակի ստուգման, որակի հավաստման համակարգեր են գործում և այլը։ Դրա մասին էլի այս պրեզենտացիայում ես չեմ ներկայացնի, ասեմ ավելի շատ ընդհանուր մատչելի թեմաների շուրջ խոսեմ։ Ուրեմն 5 ջերմոցային գազ է դիտարկվում, դուք տեսնում եք էկրանի վրա, մեթան, ածխածնի երկօքսիդ, մեթան, ազոտի երկօքսիդ և F գազերը և SF6-ը, որոնք որ դիտարկվում են նաև ուրեմն արտանետումները, կլանումները, որոնք գնահատվում են իրենց ուրեմն միավորներով, ապա վերածվում են CO2 համարժեքի, բնականաբար հաշվի առնելով գլոբալ պատրաստման ներուժը, որովհետև
Ադրբեջանի գազից ամենակ ունի իր գլոբալ տակացման ներուժի գործակիցը, որը մեր համապատասխան պարագայում կիրառվում է։ Գնահատվում են նաև պրեկուրսորներ, պոտենցիալները CO2-NOx, SO2 եւ այլը, որոնք նույնպես արտահայտված են կարող է տեսնել կադաստրում։ Ընդհանուր առմամբ ուրեմն ինստիտուցիոնալ կառուցվածքը հետեւյալն է։ Ջերմոցային գազերի ազգային կադաստրը ներկայացում է շրջակա միջավայրի նախարարության կողմից, որը ներկայացնում է հաշվետվությունը ուրեմն ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիային։ Տվյալների մատակարարումը հիմնականում տեղի ունենում վիճակագրական կոմիտեից, էներգետիկ հաշվետվությունից, հանրային ծառայություններ կարգավորող հանրային էկոնոմիկայի շրջակա միջավայրի նախարարություն, Գազպրոմ Արմենիայից եւ այլն։ Այս գործունեության ժամանակ շրջակա միջավայրի նախարարությունը ներկայումս աջակցում է նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը եւ այլ կազմակերպություններ։ Շրջակա կադաստրը անցնում է նաև որակի ստուգում եւ որակի հավաստում, հիմնականում կլիմայի փոփոխության դիջիտալտեսչական հաստաժողովի խորհրդի եւ նրա աշխատանքային խմբի կողմից։ Այստեղ դուք տեսնում եք հիմնական արտանետումները ազգային կադաստրի 17 թվականի, որտեղ ասեմ, որ ըստ սեկտորների, որոնց մասին մենք խոսեցինք, ասեմ, որ այստեղ ներկայացված թվերը ուրեմն իրենց մեծություններով են, այսինքն հետո ինչպես տեսնում եք, ուրեմն ընդհանուրը, ընդհանրը CO2 համարժեքով է արտահայտում, այսինքն էներգետիկա սեկտորում տրված է CO2-ի արտանետումը, CH4-ը իր CH4 մեթանի միավորներով, այսպես ասած, այստեղ գիգագրամներով մենք գիգագրամներով ենք ուրեմն ներկայացնում, որ գիգագրամը բնականաբար 19 աստիճան գրամն է, որը նաև 1000 տոննա կարելի ասել, բայց գիգագրամ ձեզ որպեսզի չշփոթացնի, գիգագրամներով ենք չափան միավորը։ Գիգագրամ դուք տեսնում եք, ընդհանուր արտանետումը 10624 գիգագրամ, այսինքն 10.6 միլիոն տոննա տարեկան, եւ զուտ արտանետումները 10.2 կաչենք իրարելի չէ, այսինքն այդ գազը կտրեց էներգետիկայում չկա, դա չի դիտարկվում, այդպիսի գազ գոյություն չունի։ Ընդհանուր պատկերը այսպիսին է, որպեսի ընդհանուր այսպես ընդհանուր գնահատական, որպես ասեմ, որ էներգետիկան բնականաբար ամենամեծ մասն է կազմում, 66.7% ամբողջ ջերմոցային գազերի արտանետումների Հայաստանի ջերմոցային գազերի մասին է խոսքում։ 17 թվականին ջերմոցային գազերի արտանետումների այն ցույց տրված թվանշարքից 10.6000 տոննայից, միլիոն տոննայից, ուրեմն 66.7%-ը էներգետիկա սեկտորում է տեղի ունենում, եւ համեմատության համար, որպեսզի ընդհանուր թվերը ավելի հասկանալի լինեն, ընդամենը 17 թվին 3%-ով աճ է գրանցվել 2016 թվականի նկատմամբ, բայց 17 թվի ջերմոցային գազերի արտանետումները 59%-ով ցածր են 90 թվականի արտանետումներից։ Իսկ 2000 թվականի համեմատակամ նրանք աճել են 3%-ի ցուցով։ Չի երևում այդ բանը։ Ստեղ դուք տեսնում եք ջերմոցային գազերի արտանետումների միտումները։ Մի հատ էլ հետ գնանք այդ դեպքում։ Այն նշանակում է սա։ Լավ։ Դրանք ապահովումներ են, որովհետև մենք դրանց մասին չենք խոսում, էներգետիկան առանց ապահովումներ, այսինքն մենք ես խոսելու ենք էներգետիկայի մասին հիմնականը։ Եվ տեսնում եք դուք միտումները, սա ամբողջ արտանետումներն են, 90 թվականից մինչև 17 թվականը Հայաստանի Հանրապետությունում ջերմոցային գազի արտանետումներն են գիգագրամ CO2 համարժեքով արտահայտված, 90 թվից գույներով երևի մի քիչ լավ չերով, բայց էներգետիկա սեկտորը բնականաբար դուք տեսնում եք 90 թվականից հիմնականում նվազեցումը համեմատական կարող է մասշտաբայինքան չի ընտրված, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ դրանալ, բայց էներգետիկա սեկտորը միանշանակ ցայտուն երևում է, թե ինչքան է նվազել էներգետիկա սեկտորի արտանետումները։ Դե ինչ է էներգետիկա սեկտորը ներկայացնում, առանձին ես հիմա կներկայացնեմ ինչին էներգետիկա սեկտորը ասելով ինչ ենք մենք հասկանում։ Հիմնականում ուշադրություն ենք դարձնում հիմնական աղբյուրների վրա, արտանետումների հիմնական աղբյուրների վրա, դրանք ուրեմն այն աղբյուրներն են, որտեղից ուրեմն ընդունված կարգի 95% արտանետումները նվազման կարգով հաշվարկի հատուկ մեթոդիկա, որը հաշվարկվում է հիմնական աղբյուրները,
արտանետումների եւ այդ արտանետումների հետ կապված իրականացումը նաեւ անվտանգությունների գնահատում երկու կարգի եւ մակարդակային եւ միտումների գնահատումը իրականացում Անթանուր արմամ, ես ուրեմն մի քիչ ավելի բարձր պետք է սկսեի ես ուտել։ Ես ներկայացնում գույցուն ու ինչպես են քաշվարկի, եթե դուք տեսական հարց ունեք, ես մեջ հատիկով պատասխանեմ։ ԿՓՄԽ-ի ուղեցույցը դա ուրեմն ուղեցույցն է, որը գնալով զարգանում է։ Մենք ունենք 1996 թվականի ուղեցույց եւ ունենք 2006 թվականի ուղեցույց, եւ հիմա մշակվում է նոր ուղեցույց, որը դեռեւս չի կիրառվում։ Ուղեցույցը մոտեցումն է, ընդհանուր առմամբ կադաստրը, բոլոր կադաստրները զարգացման process-ին միշտ ապրում։ Եթե կարելի Տիգրան, ես ընդմիջեմ քեզ, դա միջազգային բան կոչվում է միջգերատեսչական փորձագետների, այսինքն դա միջկառավարական խումբ է, մոտ 2000 փորձագետների, որոնք պարբերաբար թարմացնում են այդ ուղեցույցները եւ բոլոր երկրները, հիմա զարգացող եւ զարգացած երկրները բոլորը նույն ուղեցույցով պետք է պատրաստեն իրենց ջերմոցային գազերի կադաստրը, որ դրանք լինեն համադրելի եւ Հայաստանը արդեն 4-րդ կադաստրն է պատրաստում այդ նոր մոտեցումներով եւ այսինքն մենք ոչ թե ճաշակով ասա արվում ոնց որ եւ էներգետիկ բալանսը արվում է էներգետիկ միջազգային կազմակերպության ուղեցույցներով նույնպես ջերմոցային գազերի կադաստրը էլի միջազգային ուղեցույցերով է արվում այսինքն այստեղ Հայաստանը ճկունություն չունի ճկունությունը միայն որակի վրա է եւ ինչ մակարդակի վրա ես դու իջնում տվյալները տրամադրելով ինչ ազգային գործակիցներ ես օգտագործում այստեղա որ բարելավումների տեղ մենք տեսել ենք եւ անում ենք եւ շարունակելու ենք անել բայց ուղեցույցերը դրանք ճաշակով չեն դրանք պարտադրված ուղեցույցներ են Այնուամենայնիվ կան որոշ երկրներ դեռևս որ 96 թվականի ուղեցույցով են անում իսկ մենք մեզ համարում ենք առաջավոր եւ մենք անում ենք վերջին ուղեցույցով 2006 թվականի ուղեցույցով որը համապատասխան որը ես որը համապատասխան ուրեմն բարելավումներ է ենթադրում եւ ավելի ճշգրտության դասը մեծացնում ամբողջ աշխատանքի հետ։ Ուրեմն հիմնական ակտիվները գնահատում ենք հիմնական ակտիվների վրա են կենտրոնացնում ուշադրությունը, առավել եւս ասեմ, որ նոր կադաստր կազմելուց ուսումնասիրվում է նախորդ կադաստրը, նախորդ կադաստրի հիմնական ակտիվները իմանալով հանդերձ կենտրոնանում են կադաստրի ժամանակ կենտրոնանում հիմնական ակտիվների վրա։ Դուք հիմա կտեսնեք մյուս սլայդում, թե որոնք են հիմնական ակտիվները։ Հիմնական ակտիվները մեր կադաստրի 2017 թվականի հիմնական ակտիվները, դրանք նախ ասեմ, որ հիմնական կատեգորիաները, որոնք 20-20 կատեգորիաները կատարվել է նաև ուրեմն մակարդակային եւ միտումների գնահատում, դա շատ կարեւոր է, որի մասին ելի չենք խոսի, բայց այս կադաստրում մենք իրականացել ենք նաև միտումների գնահատում, այսինքն ոչ միայն մակարդակի գնահատումը իրականացում հիմնական աղբյուր որոշելու համար, այլ նաև միտումների գնահատում։ Հիմնական աղբյուրները հետեւյալն են, դուք տեսնում եք, բնական գազի փախոստային արտանետումներ, էներգետիկ, էներգիայի արտադրություն կամ էներգետիկ արտադրություններ, տնային տնտեսություններ, բնակարանային սեկտորը, ճանապարհային տրանսպորտը, աղիքային խմորում եւ ճանապարհային տրանսպորտը։ Դուք տեսնում եք, առաջի 6 տեղ զբաղեցնող հիմնական աղբյուրներից 5-ը էներգետիկա սեկտորից է։ Ընդ որում մենք այս կադաստրի գազման ժամանակ ճանապարհային տրանսպորտը տարողել ենք եւ գազային բարելիկով եւ հեղուկ բարելիկով։ Նախկինում մենք աշխում էինք ճանապարհային տրանսպորտը ընդհանուր արտանետում, որտեղ հիմա կատարելա դա նաեւ բարելավման մի քայլերից մեկն է, որ հիմա ճանապարհային տրանսպորտը տարանջատված է եւ գազային եւ հեղուկ բարելիկով։ Այսինքն սեղմված բնական գազ, բնականաբար ասկանում եք, հեղուկ բարելիկով։ Այս երկուսով էլ ճանապարհային տրանսպորտը ուրեմն գնահատվում է որպես հիմնական ակտիվ։ Սա այն կատեգորիաներն են, որոնց մենք հիմնական ուշադրություն ենք դարձնում եւ աշխատում ենք, որպեսզի սրանք ավելի բարձր տարի մեթոդաբանությամբ իրականացնենք այդ աշխատությունը, այսինքն ճշտության դասը բարձրացնենք, ավելացնենք։ Եթե գործունեության տվյալների առումով, թե արտանետման գործակիցների սահմանման առումով, որովհետեւ մենք օրինակ էներգետիկ արտադրությունները հաշվում ենք 3-րդ տարի մեթոդաբանությամբ, դա դրանց բարձր գոյություն չունի։ Այսինքն մենք ունենք երկրորդ մենք հատուկ երկրին հատուկ գործակիցներ ենք մշակել, որոնք որ կիրառվում են ամեն կայանի համար։ Որովհետև մեր կայանները բնական գազ են սպառում, բնական գազ մատակարարող մոնոպոլ կազմակերպությունը մեր սիրով տրամադրում է ֆիզիկա-քիմիական ցուցանիշները, որոնք մենք ուրեմն հաստանում ենք
ածխածնի պարունակությունը եւ այլ դառանձին թեմա է, որը նույնպես ես կարող եմ ներկայացնել, եթե ցանկություն լինի, մենք մշակել ենք Հայաստանի Հանրապետության համար ազգային գործակիցներ, ինչպես այրման համար CO2-ի հետ կապված, այնպես էլ ուրեմն հագուստային արտանետումների, որը ես ավելի ուշ կասեմ։ Հաջորդ սլայդը ուրեմն էներգետիկայի սեկտորի մասին մանրակրկիտ ներկայացրեց Վահանը շատ այդ բոլոր բնագավառի ընդհանուր զարգացման ծրագիրը եւ այլը, ես ասեմ, որ էներգետիկայի մեր էներգետիկա սեկտորը դեպեսակ 66.7%-ը, ընդհանուր ինքը 70%-ի սահմաններում տարիների ընթացքում պահպանվում է 9%-ի սահմաններում, այսինքն 10,000-ից մոտավորապես 7,000-ը գիգավատ CO2 համարժեքով արտանետվում է էներգետիկա սեկտորից։ Ընդհանուր էներգետիկա սեկտորի մեջ ամենակարևոր խնդիրը բնական գազն է։ Միանշանակ բնական գազը մեր հանրապետության համար, որտեղ բնական գազը կազմում է առաջնային էներգիայի ընդհանուր մատակարարման 61%-ը, հանրացու վառելիքի սպառման 85%-ը եւ արտանետումների CO2 արտանետումը 82%-ը, հասկանում եք, թե ինչքան մեծ նշանակություն ունի բնական գազը մեր եւ էներգետիկ սեկտորի համար եւ ջերմոցային գազերի կադաստրի հարցերում ուսումնասիրելուց եւ այդ տեսնում եք 31.2%-ն է կազմում 90 թվականի էներգետիկա սեկտորը, եթե առանձին վերցնենք, իսկ 2016 թվականի նկատմամբ ունենք արձանագրված 7%-ի աճ։ Էներգետիկա սեկտորը բաղկացած է հետևյալ, այս գծիկները չեն առաջանում, ես ապուկ մաքրել եմ գծիկները։ Գծիկները հա չպետք է լինեին, հա։ Ուրեմն էներգետիկա սեկտորի կատեգորիաները հետևյալն են։ Էներգետիկա սեկտորը ունի հետևյալ կատեգորիաները եւ ենթակատեգորիաները։ Տեսնենք վառելիքի հետ կապված գործունեություն։ Այսինքն էներգետիկա սեկտորը դա այն արտանետումներն են, որոնք առաջանում են վառելիքի էներգիա արտադրելու համար վառելիքի հետ կապված գործունեությունը։ Հետևաբար բոլոր վառելիքի հետ այրման հետ կապված գործունեությունը ներառվում է էներգետիկա սեկտորի մեջ։ Նաեւ որպես մեկ այլ կատեգորիա մենք ունենք վառելիքի փախոստային արտանետումներ, մենք ունենք միայն գազի, բնական գազի փախոստային արտանետումներ եւ այս այդ բոլորը միասին համարվում են էներգետիկա սեկտորի համապատասխան կատեգորիաները, ենթակատեգորիաները նորից փոխվում են, դրա մասին եմ սլայդին ցույց տամ, բայց ուրեմն ամեն մեկը ինչ ոչ բաժանվում, ինչպեսի ուրեմն ենթասեկտորների, ենթակատեգորիաների բաժանվում, էներգետիկա սեկտորի 17 թվականի արտանետումները 7000-ը կար, բաժանված է հետևյալ ձևով, ուրեմն 77%-ը դա վառելիքի այրման գործունեության հետևանքով է առաջացել, 23%-ը դա բնական գազի փախուստային արտանետումն է։ Ինչ որ վառելիքի այրման գործունեությունը ճանապարհային տրանսպորտը դեպքում է 25%-ը, էներգիայի արտադրությունը 18%, բնականանային 18% եւ այլ։ Այսինքն այս նույն բանն է, որպեսզի հասկանաք, թե որ բնակավարներն են, որ ոլորտներն են, որ ավելի ուշադրության են արժանի, ապա դա ու դիտարկել է ոլորտներով, որտեղ որ բնականաբար ամենամեծ արտանետումներն են տեղի ունենում։ Սա էներգետիկա, ուրեմն շատ կարևոր խնդիր է նաև մեր մոտ ժամանակային շարքերի կազմելը, որովհետև մենք բոլոր խնդիրների շուրջ կազմում ենք ժամանակային շարքեր, որպեսզի հասկանալի լինի դինամիկան պրոցեսի, որպեսզի կարելի լինի վերլուծել, հասկանալ CO2, ուրեմն CO2 գիգագրամ CO2 չափման միավորը, դուք տեսնում եք էներգիա արտը, էներգիայի ուրեմն արտադրության հետ կապված արտանետումները 90 թվականին շատ բարձր ցուցանիշը, բոլորը մոտավորապես այս պատկերը ունեն, որտեղ կտրուկ անկում 95 թվին, հետո համեմատաբար աստիճանաբար աճ կա, կամ ինչու է այդքան բարձր 90 թվականին, ստեղ ներառված է ուրեմն եւ էլեկտրաէներգիան արտադրվել, եւ ջերմային էներգիան արտադրվել, բնականաբար դուք գիտեք, որ 90 թվին կենտրոնացած ջերմություն կա, եւ իսկ արտանետումները գնացում են այնտեղ աղբյուրում, որտեղ է կատարվում վառելիքի այրումը։ Հիմա վառելիքի այրումը տեղափոխվել է բնակարաններ, բնական գազի այրումը ջերմության համար հիմնականում բնակարաններում է տեղանում, դրա համար կտեսնեք հիմա բնակարանների բնակարանային ենթակատեգորիայի աճը կտեսնեք։ 90 թվականին կար նաև մազուտ, 90 թվականին ոչ էկոլոգիապես ոչ բան եւ այլը, դրա մասին մենք առանձին հաշվել ենք տեսակարարով, ցույց ենք տվել, թե ինչքան ուրեմն այդ առումով մենք ուրեմն վերջերս ավելի ուրեմն բնապահպան տեսանկյունից ավելի լավ վառելիքներ օգտագործելու, բնական գազը համարվում է հանածո վառելիքների մեջ, բնականաբար նրա գործակից արտանետման ամենա լավն է, ամենափոքրն է, եւ դրա համար նա համարվում է ամենա բնապահպանական առումով նպատակահարմար։
Սա որպեսի ավելի բարձր լինի մի սլայդ այդ ցուցադրում եմ ես ուրեմն ծևերքու համարժեքով արտանետումները արդյունաբերություն շինարարության ենթակատեգորիայից 17 թվականից ամեն ծևերքու համարժեքով է այդտեղ տարբեր բառերն են օգտագործվում եւ ունենք այս 12 ենթակատեգորիաները որոնք դիտարկում ենք արդյունաբերություն եւ շինարարություն ենթակատեգորիան ու տեսնում ենք որ 1A 2F ենթակատեգորիան ամենաշատ արտանետումը ունի ամենաշատ արտանետումը ունի կոնկրետ այս կատեգորիայում այո եւ նաեւ քմիչքը ցնում է ինչպես բնականաբար նույնպես բարձր ցուցանիշում այստեղ կա եւ ածուխի այրում այստեղ կա եւ շատ բնականաբար շատ քիչ այստեղ կա հիմնականում իհարկե բնական գազն է կա նաեւ հեղուկ բարելիքի այրում ասենք քաջորդին հա այստեղ ժամանակային շարքն է դուք տեսնում եք կոնկրետ արդյունաբերություն եւ շինարարություն այդ կատեգորիայում արտանետումների շարքը նույնպես պատկերը նույնն է կտրուկանքում եւ հետո տատանումներով աճ կամ աճի եւ նվազեցում որովհետեւ արտոնաբերություն եւ շինարարությունը ավելի անկախացելի է այդ առումով այո կան այդպիսի բաներ այդ տվյալները ուրեմն մենք ստանում ենք ես ասացի ստանում ենք վիճակագրական կոմիտեից եւ այդ տվյալների հիման վրա եւ համատեղ աշխատում ենք նաեւ վիճակագրական կոմիտեի հետ ուրեմն որպեսի կարողանանք վիճակագրական կողբարելավենք մեր գործունեության տվյալները եւ ստանում ենք հիմնականում ես նշեցի որ աղբյուրներից նաեւ էներգետիկ բալանսը բնականաբար դրա համար մենք համագործակցում ենք նաեւ էներգետիկ բալանս կազմող թիմի հետ առավել եւս նույնիսկ ավելին ասեմ որ բուր 3 ծրագրի շրջանակներում աջակցություն ենք ցուցաբերել էներգետիկ բալանսի կազմմանը եւ էներգետիկ բալանսի կազմող թիմի հետ ծեր համագործակցում ենք չնայած նաեւ այդ թվերը վերցնում ենք զուգահեռ այլ աղբյուրներից ասենք ինքնուրույն ծառայությունների կարգավորող հաշվել զուգահեռ եւ որպեսի կարողանան քանի որ էներգետիկ բալանսը դեռ նոր է ընդամենը հրապարակվել է 15-17-18 եւ ես վերջերս 19 թիվը էներգետիկ բալանսը բայց այնուամենայնիվ կան խնդիրներ որ ջերմոցօրինակ շատ խնդիրներ կան օրինակ գազի հետ կապված գործակիցների հետ կապված խնդիրները որ մեր մոտ ինքը ավելի կատարյալ հաշվարկներ են իրականացնում եւ մենք դա փորձում ենք ուրեմն համագործակցել բալանս կազմող թիմի հետ որպեսի համահունչ լինեն եւ բալանսը դա ավելի հեշտ օգտագործվի մեր համար հետագա տարիներին այս նույն աշխատանքը իրականացնելու համար։ Տրանսպորտի հետ կապված ուրեմն ընդհանուր տրանսպորտն է, տրանսպորտ կատեգորիայում դուք տեսնում եք կան տրանսպորտ, ուրեմն ավիացիա, ճանապարհային տրանսպորտ, ավտոճանապարհային տրանսպորտ, հիմնականը բնականաբար ճանապարհային տրանսպորտն է։ Այստեղ մենք տարանջատում ենք իհարկե բոլորը, բոլոր բարելիքների սեղմված բնական գազի այրումը բոլոր վառելիքները դուք տեսնում եք տրանսպորտ ճանապարհային տրանսպորտը եւ նորից արտանետումները CO2-ով, CO2 համարժեքով եւ այլ տարբեր ներդրումներով ասեմ որ քաղաքացիական ավիացիան մեր մոտ ընդամենը ուրեմն միջազգային բունկերում է արձանագրվում եւ դա չի ներառվում ազգային կատաստրոֆի ցուցանիշներում որովհետեւ դա ընդունված կարգ է եւ նշումային ընդամենը մենք ցուցադրում ենք թե ինչքան է տեղ ունեցել միջազգային ավիացիայում արտանետումները նշում ենք, բայց չենք ներառում ընդհանուր նույնը նաև բիովառելիքի հետ կապված ունենք, ելի ես չեմ ցուցադրելու այսօր, բայց մենք ունենք բիովառելիքի, բիովառելիքի արման ժամանակ CH4L2-ն ներառվում է, բայց CO2-ը չի ներառվում, որովհետև տեխնիկի հաշվառումը ցուցաբերելու համար։ Ըստ եթե տեսնենք ժամանակային շարքը, դուք տեսնում եք ելի նորից կտրուկանքում եւ աստիճանական աճ, որը բնականաբար կարելի է եզրակացնել, որ պայմանավորված է եւ ուրեմն միգուցե բնակչության կենսամակարդակի բարելավման կամ ասենք ավելի ուրեմն բայց աճը շարունակական աճ ունենք մենք տրանսպորտի ուրեմն բնակավարում ստեղ ավելի ցայտուն է շարունակական աճը եթե այնտեղ մի քիչ պատանումներ կային այո նաեւ դե բնական է որ պետք է զարգացումը պետք է բնական լինի չէ այլ ոլորտները իր մեջ ներառում է դա ոլորտներից մեկն է դուք տեսակ այլ ոլորտները ասել արդեն ներառում է սա իր մեջ առևտրային ինստիտուցիոնալ բնակարանային եւ գյուղատնտեսություն այլ ոլորտները բաղկացած է այս 3 ենթա կատեգորիաներից որտեղ ուրեմն նույնպես կատարված է դրանցից ուրեմն հիմնական աղբյուրներ են բնականաբար տեսնում
հիմնական աղբյուր ասեմ որ գնահատվումա եւ ըստ ջերմության գազի տեսակի եւ ըստ վառելիքի այսինքն հիմնական աղբյուրը մենք տալուհում ենք այդ առումով եւ դրա համար այստեղ մյուս սլայդը մի հատ բացեք հա այնտեղ տեսնեք թե ինչպեսի բնակարանային սեկտորի նույնպես ժամանակային շարքը դուք տեսնում եք ընդհանուր առմամբ այլ ոլորտներն են որտեղ երևում առավցային ինստիտուցիոնալ բնակարանային գյուղատնտեսություն տեսնում եք ինչպեսի աճ ունենք մենք բնակարանային սեկտորում ենթակատեգորիան ունենք անվանեք դա կապված է ինչի հետ կապված է բնականաբար գազաֆիկացման գազաֆիկացման վերականգնման հետ այսինքն ես նշեցի որ այրումը կատարվում է բնակարաններում հետեւաբար բնակարանների վրա է այդ արտանետումները արձանագրվում եւ ունենք մենք 2002-2003-2004 թվականներից գազաֆիկացման տեմպի զուգահեռ ունենք մենք գիտեք որ գազաֆիկացված է մեր բնակավայրերի 96%-ը մեր գազի օգտագործումը շատ մեծ մասնաճյուղն է կազմում մեր եւ բնակարանային եւ ընդհանրապես ամբողջ բոլոր ցանկացած ոլորտում հնարավետության իսկ բնակարանային օբսայտուն երևում է դուք տեսնում եք աճը արձանագրվում է արդյոք է նաեւ առևտրային ինստիտուցիոնալի աճ որը նույնպես տատանողական բնույթը կրում որովհետեւ դե 2008-ին հա հա 2008-ին դե գազաֆիկացման տեմպին զուգահեռ 2009-ից հետո արդեն 90%-ը երևի գազաֆիկացրել էին եւ տեմպը ավելի նվազեց բայց այնուամենայնիվ ստեղել կա բարեկեցության եւ մարդկանց գնող ունակության խնդիր որովհետեւ բարձրացնում են իրենց գազի քանգացումը իր հերթին ազդում մյուս կողմից ազդում է բարեկեցությունը կամ ասենք գնող ունակությունը որ մարդիկ կարողանում են իրենց թույլ տալ հարմարավետության մակարդակ բարձրացնել իրենց բնակարաններում կամ առևտրային ինստիտուցիոնալ օբյեկտներում եւ այլ բազմաթիվ հարցերի բնականաբար հաշվի առնել դուք նկատ որ ասում եք հաշվի առնել մենք չենք հաշվի առնում մենք ստանում ենք կոնկրետ թվեր մեր աղբյուրից իհարկե այդ ամեն ինչը ամրադառնում է արտացոլվում է այս հաշվետվություն այո դա նույնպես օտակտիվությունը հաջորդ սլայդին ասենք դուք ստեղ տեսնեք արդեն ամփոփված է ուրեմն ամեկ կատեգորիան այսպես ասած որը վառելիքի արման հետ կապված գործունեությունն է այդտեղ ներառված չի ուրեմն փախուստային արտանետումները ամբողջական ուրեմն դուք տեսնում եք արդեն բոլոր կատեգորիաները այլ ոլորտներ արդյունաբերություն շնորհացու տրանսպորտ էներգետիկա էներգիայի արտադրություն ներառված են եւ իր մասնաճյուղներով կարող եք համեմատության մեջ տեսնել նույն այդ process-ը արկա է նաև այստեղ էներգիայի արտադրության հետ կապված է ես դե որտեղ պարոն Սարգսյանը լավ ներկայացրեց փոխոսքերի հետ կապված խնդիրները մեծ նշանակություն ունի նաև բնականաբար պայմանագրերը համապատասխան որոնք արկա են եւ արկա հանումների հետ կապված խնդիրները այստեղ կան որովհետեւ այլումը տեղի ունենում մեզ մոտ արտահանում եւ ունենք էլեկտրակայանի արտահանում դա նույնպես շատ մեծ ազդեցություն ունի էլեկտրակայանի արտադրության ջերմության գազի արտանետման ցուցանիշների վրա հաջորդ սլայդում դուք տեսնում եք ուրեմն փախուստային արտանետումների հետ կապված ուրեմն գործակիցները հանրապետության համար մշակված գործակիցները որոնք որ ուրեմն կիրառվում են մեր կոնկրետ մեր գազի մեր մոտ ներմուծվող Հայաստան ներմուծվող գազի համար սա նույնպես առանձին թեմա է, որը կարելի է երկար ուրեմն ներկայացնել ասել, գործակիցները հաշվարկված են հաշվի առնելով մեր
հնական գազի ֆիզիկա-քիմիական ցուցանիշները, երկու կողմանի գազ ունենք, դուք գիտեք ռուսական գազը եւ իրանական գազը եւ խառնուց գազը, որ առաջանում է ԳԲԿ-2-ում, Երևանի ԳԲԿ-2-ում, այս գահային գազ ունի իր ֆիզիկա-քիմիական ցուցանիշները, բնական գազը ունի 7-8 կոմպոնենտ, որոնք որ տոկոսային հարաբերությամբ դերում են հնական գազը, բնական գազը իրանից խառնուց է, հա, հիմնական մասը իհարկե մեթան գազն է։ Այս դեպքում մենք առանձնացնում ենք մեթանը, որտեղ մեթանը 90%-ից մինչև 94%-ը կազմում բնական գազում, իստեղ մենք դիտարկում ենք մեթանի արտանետումը, հաշվում ենք մեթանի կշռով, հասկանում ենք թե ինչքան է մեթանը տոկոսային հարաբերությամբ, ստանում ենք գործակիցները, հատուկ մշակվել է 11 թվականից մինչև 17 թվականը մշակվել են գործակիցները արտանետման եւ այդ գործակիցները կիրառվում են ուրեմն գազատրանսպորտային համակարգի փոխադրման համակարգի համար առանձին գործակից, այսինքն բաշխման համակարգի համար առանձին գործակից մշակվել է եւ հաջորդ բացենք, մենք տեսնենք ժամանակային շարքը արտանետումների, այստեղ ուրեմն բնականաբար հասկանալի է, որ սա կապված չի այլման գործունեության հետ, այլ բնական գազի փախուստային արտանետումն է, այսինքն քանակը այն գազը, որ կանքիպությունների հետևանքով եղայլը կարող խողովակաշարից արտանետվում է, փախնում է դեպի մթնոլորտ, այդ քանակը գնահատվածը, այո, գնահատվածը եւ ուրեմն համապատասխան ուրեմն Հայաստանի գազին հատուկ գործակիցներով պաշտպանված է։ Այստեղ տեսնում եք գիգագրամ մեթան, գիգագրամ CH4-ն թվերն են պատկերված, այս թվերը պետք է բազմապատկել 21-ով, որպեսզի ստանանք CO2 համարժեք եւ կարողանանք համեմատել CO2-ի հետ։ Իսկ այն երկուն բնականաբար բազմապատկվում է 3-10-ով գլոբալ տաքացման գործակիցներ, դեն դրանք ներուժի գործակիցները, որոնց մասին առանձին խոսենք, եթե անհրաժեշտություն լինի։ Այստեղ արդեն ամփոփված է ամբողջությամբ եւ ուրեմն վերված է բոլորը CO2 համարժեքի, որպեսզի նույն միավորի լինի, որպեսի դուք կարող, որպեսի կարողանանք եւ փախուստային արտանետումները բերելով նույն միավորի եւ վառելիքի արման հետ կապված գործունեությունը, ուրեմն ցուցադրենք մեկ պատկերով։ Դուք տեսնում եք, ուրեմն ընդհանուր էներգետիկա սեկտորի արտանետումները 90 թվականից մինչեւ 17 թվականը։ Եվ այսքանը, սա վերջի սլայդն է, ես ուրեմն եթե հարցեր կան, ավելի պարզաբանման հարցեր կան, հաճույքով ձեզ սիրով կպատասխանեմ, խնդրեմ։ Եթե հարցեր կան, ես շատ քիչ ժամանակ եմ տալիս իմ հարցերի համար, որովհետեւ ուզում եմ ողջամիտ փոփոխ հարցերը հա։ Եթե ինչի համար, որովհետեւ այդ հարցերի համար ես ընդունում եմ կամ ստեր, կամ չգիտեմ, կամ ստեր։ Ստեր։ Դու ուղղակի ստեր։ Չէ, չէ, ընդեմ եք ասում։ Միկրոֆոնը կարծը։ Պարոն Սերման, դու ստեր ես։ Ես դեռ ցանկ գնամ իմ տեղը։ Դուք փոքր համայնքների մասին էր հարցը, որ դու ուզում ես կոկոնկոկ գտնել, որ ես զումով։ Լավ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ, կարող եմ տալ, թե դուք եք հարց տալի, ես չլսեցի պարզապես, չհասկացա։ Չէ, ես հիմա ես կտամ երևի հարցը։ Շատ լավ։ Հետո երևի ձեզ հնարավորություն կտան։ Հարցը վերաբերվում էր այդ փոքր այսինքն անտառամեջ համայնքներին եւ շատ համայնքներ Հայաստանում փոքր համայնքները փայտ են օգտագործում դեռևս։ Եվ այստեղ նշվեց, որ պետությունը աջակցության ծրագրեր է անում ու արևային էներգետիկան զարգացնելու համար։ Մենք նույնպես համայնքներում, որ իրականացնում ենք իրազեկման սեմինարներ, մենք բնակիչներին բացադրում ենք այդ օգուտները, որոնք իրենք կարող են ստանալ այլ ընտրանքային էներգետիկա կիրառելով արևային այդ համակարգերը,
Բայց պաստորեր մենք այսպիսի խնդիր ենք պարզում համայնքներում, որ եթե մենք ասում ենք, որ բանկը ձեզ կանաչ վարկեր կտա շատ հարմար պայմաններով, պաստորեն այնտեղ բանիս պարզում է, որ նույնիսկ 100% է գալիս, եթե 400 հազարանոց ջրատաքացուցիչ իրենք առնում են, վերջում պարզում է, որ բանկը շատ թանկ է վաճառում իրանց վրա, մինչև 800,000 դրամ նստում են ինձ վրա այդ համակարգը։ Արդյոք ռազմավարության մեջ դուք նախատեսում եք, որ աշխատանքներ կանեք նաև այդ համակարգի հետ, բանկային համակարգի հետ, որպեսզի միջազգային չափանիշներով այդպիսի վարկեր տրամադրեն, իրոք մեր գյուղացին դրա կարիքը ունի, որպեսզի օգտվեն։ Ուրեմն ձեր հարցի կորտ ուրեմն տեղեկացնեմ, որ դեռևս 2016 թվականից կառավարությունը նախաձեռնել էր հատուկ չգազաֆիկացված համայնքների համար ծրագիր, որով նախատեսում էր չգազաֆիկացված համայնքներում բնակիչներին տրամադրել հատուկ փափուկ մեղմ վարկեր, որով որ հնարավորություններ են ձեռնվում յուրաքանչյուր բնակչի տեղադրել արևային ջրատաքացուցիչ և ֆոտովոլտային պանելներ։ Ծրագիր իրականացնողը Հայաստանի վերակառուցման էներգետիկայի էներգախնայողության հիմնադրամն էր, այս պայմանությամբ մոտ 2 միլիարդ դրամի շրջանառություն էր ունեցել այդ ծրագրով, այդքան բաշխվել էր համայնքներին, իմ հիշողությամբ, եթե չեմ սխալվում, մոտ ամսական ջրատաքացուցիչի համար սահմանված էր 5-ից 6 տարի ժամանակահատված և մոտ 5-ից 6,000 դրամի ամսական մուծումներ էր կազմում այդ ծրագրի միջոցով ձեռքբերված ջրատաքացուցիչների համար, որը որ բավականին երկարաժամկետ է և բավականին մատչելի է և լայնածավալ կիրառություն է գտնվել, կիրառություն է ունեցել այդ ծրագրով, շահառուները բավականին շատ մեծ են եղել և հիմի ներկապահին այդ ծրագրի մասշտաբները փորձում ենք մեծացնել և ոչ միայն չգազաֆիկացվող համայնքներում իրականացնել, այլ բոլոր համայնքներում, եթե ցանկանան բնակիչները, իհարկե մենք մեծ նաև խրախուսման աջակցման տեղեկատվական արշավներ ենք իրականացնում, որպեսի հանրությունը իմանա ինչ առավելություններ ունի ջրատաքացուցիչը, ինչ հնարավորություններ է անձեռնում բարեկեցության, տնային տնտեսություններում հիգիենիկ պայմանների լավացման և այլն, այդ բոլոր ակցիաներով հնարավորինս լայն իրազեկում ենք իրականացնում և շատ համայնքներում լայն կիրառություն է ստանում և մասշտաբի էֆեկտի վրա տարես տարի մենք ստում ենք առավելությունները և որոնք որ դրական են ազդում նաև ներկվող վարելիքից, կախվածության, տեսանկյունից և նաև անտարհատումների կրճատման վրա դրական դինամիկա են ցույց տալիս, քանի որ դրանց արդյունքը, ինչպես նշեցիք, բարելավայտն է։ Վահակ ջան, եթե կարելի ավելացնեմ, անցյալ տարի ավարտվելա UNDP-ն Ռուսաստանի աջակցության հիմնադրամով $400,000 ծրագիրը իրականացրել, էլի նույն սխեմայով արթույթույի միջոցով,
էլի չգազաֆիկացված համայնքների համար եւ այնտեղ կային արտոնություններ բազմազավակ ընտանիքների համար գրանտային մասնաբաժին ավելի բարձր էր ու էլի այդ ծրագրի արդյունքներով ձևավորված եւ շրջանառության մեջ դրված ֆոնդը արդույթուն կարող է օգտագործի նման նպատակի համար այդ ծրագիրը բավականին բարձր կարծիք է ստացել նաեւ Ռուսաստանի այդ հիմնադրամ ու տրաստային հիմնադրամը կոչվում որով այդ աջակցությունը տրամադրվել էր Հայաստանին մենք աշխատում ենք նաեւ այլ լրացուցիչ միջոցներ ներգրավել որպեսզի հնարավոր լինի նաեւ ոչ միայն չգազիֆիկացված այլ մյուս համայնքներում եւս իրականացնել նման ծրագիր Ռազմավարության մեջ ֆիքսվածա որ ջերուցման բաղադրիչում որտեղ որ ջերմամատակարարումն է ներկայացված մեր էներգետիկ ռազմավարության մեջ ֆիքսվածա որ լայնորեն ջերուցման համակարգերում տաք ջուր, սառը ջուր եւ ջերուղի տաք ջուր եւ ջերուցում օգտագործել արևային էներգետիկայի ներուժը եւ Այս ծրագիրը ուղղված է նաև այդ կոմպոնենտի, այդ բաղադրիչի իրականացման։ Այսինքն ռազմավարական մակարդակով մենք արձանագրված ունենք, որ հնարավորինս լայնորեն իրարել ում համար։ Հա, դա այդ միջոցները պետական միջոցներ են, դա Արթուիթուի շրջանառու ֆոնդի միջոցներն են եւ այդ ծրագրի շրջանակներում տոկոսները լրիվ այլ են, թեև բանկերի միջոցով է բաշխումը իրականացվում, բայց դրա շահառուների համար տոկոսները լրիվ այլ տոկոսներ են եւ տարբերվում են բանկի սեփական տոկոսներից։ Ինչ շատ ավելի ցածր։ Ես շնորհակալ եմ եւ հարցի համար եւ պատասխանի համար, ուղղակի ես կխնդրեմ մի հատ ֆորմատին հետևենք ինչի համար որ այդպես որովհետև օրինակ հետաքրքիր դիսկուսիան հարցերը եւ պատասխանները առանձին առանձին չեն չի հա դա չի երևում մենք հիմա կտրամադրենք այդ երկու հատեն այդ ֆորմատը կսկսվի ով որ կուզենա հարցալ եւ կոնկրետ ելույթ ունենա այսպես մենք առանց այդ միկրոֆոնով օգտվել որպեսզի հարմար լինի ես հիմա նաեւ առաջարկում եմ լսել Աստինեին որովհետև սյուժե մենք բավականին բարդ քննարկում ենք անում բարդ թեմաներով որպեսզի շատ չհոգնենք մի հատ լսենք կոնկրետ պրեզենտացիան իսկ հետո արդեն աշխուր ձևով կքննարկենք ինչ որ մենք ուզում ենք ես ներողություն եմ խնդրում որ ընդհատել են բայց դա ավելի հարմար է որովհետեւ այս պայմաններում միքս պայմաններում որ մի քանի հոգի ստեղ է նստած մի քանի զումով են լսում լավ կլինի որ բոլորը հավասարաչափ մասնակցեն Աստինե ջան, խնդրում եմ։ Հապաություն, նախ թեման եւ նույնը կարմիր թելով անցնում է բոլորիս մոտ, այնպես որ ես հնարություն կունենամ անդրադառնալու։ Նախքան պրեզենտացիան բացվելը ես ներածական մի երկու խոսք ասեմ։ Հայաստանում էներգախնայության եւ վերականգնող էներգետիկայի ազգային ծրագիրը արդեն երկու անգամ մշակվել է եւ ընդունվել է կառավարության կողմից։ Ներկայիս այդ նշված 2020-2030 թվականը դա արդեն երկրորդ էներգախնայության ծրագիրն է, առաջինը ընդունվել է 2008 թվականին, նա մշակվել 2010-ին ընդունվել եւ նաեւ իր մեջ պարունակում է էներգախնայության գործողությունների պլան, որը երկու տեղել, հա, այդ միապ կոչված է ազգային էներգախնայության գործողությունների պլան, մենք արդեն երկու հատ ընդունել ենք, սա արդեն կլինի երրորդ, այսինքն փաստաթուղթ իրենց ներկայացնի ազգային ծրագիր և երամյա գործողությունների պլան, որի աշխատանքները ներկայումս ընթացքի մեջ են։ Խնդրեմ թերթենք, հա։ Եվ մենք ուզում հասկանալ Zoom-ի գործընկերները տեսնում են։ Տեսնում են, հա։ Այնտեղ բաց է։ Չի երևում։ Չի երևում, դեռ չի բաց էր մեր մոտ։ Հա, չէ, բանը շերտի նկարը որևէ բան ոչ թե պարտքն է։ No, it's new share. Mm-hmm.
Լավ, այստեղ ուրեմն հիմնական բաղադրիչները, դա հիմնական ուղղությունը, հիմնական ուղղությունը, նայեք, էներգախնամության ծրագրի ավանդույթ, ինչպես նշեցի, Հայաստանը ունի 2008-ին մշակել 10 ընդունվել այդ ծրագիրը, եւ նաեւ էներգախնամության գործողությունների ծրագիր ուներ երկու հատ, այստեղ նու մակի զարգացման ծրագրի հետ երկխոսության արդյունքում առաջարկվել է մի քիչ հեռանալ ավանդական էներգախնացան եւ վերականգնող էներգետիկայի ծրագրից եւ ԵԳԾ-ից եւ մի քայլով մոտեցնել իրան ազգային էներգետիկայի եւ կլիմայական ծրագրին, այսինքն անկյունաքարային առանցքային մի լրացուցիչ ուղղություն վերցրել ոչ միայն վերականգնող էներգետիկա, էներգախնացություն, էներգետիկա անվտանգություն եւ շուկաներ, այլեւ դեկարբոնիզացիան, հա, տնտեսություն ապացխայնացում, հա, դեկարբոնիզացիան հայերեն ինքսենց մի քիչ process-ը ընթացքի մեջ է, գործընկերները այդտեղ առնասարքան ներգրաված է եւս հիմա գնահատման եւ ելակետի, այսինքն բեիսն բազային գծի սահմանման եւ արկա վիճակի անցած աշխատանքն եւ նախքին ծրագրի իրականացման գնահատման փուլն է, որից հետո մշակվում են առաջարկներ եւ միջոցառումներ, իրականացվում են համաձայնեցումներ ներքին գործընկերների գերատեսչությունների հետ, որից հետո արդեն կլինեն հանրային քննարկումներ ընդունում եւ իրականացում։ Այսինքն շատ նախնական է այս այսօրվա ելույթը, որովհետեւ դեր զուտ ծրագրային միջոցառումների փուլի նույնիսկ չենք էլ ասել հաջորդ խնդրը։ Այստեղ մի քանի իլյուստրատիվ նյութ եմ վերցրել նախնական հաշվետվություններից, որտեղ սկսվել էր գնահատումը ներկայից տեսան էներգոարդյունավետության ցուցանիշների եւ համեմատությունը այստեղ կա արևելյան եւ արևմտյան Եվրոպայի երկրների հետ։ Ինչպես նկատեցիք եւ պարոն Սարգսյան եւ պարոն Սեկունյանի ելույթների մեջ, մեր բարելքա էներգետիկ ռեսուրսների սպառման կազմը փոխվել է 90-ականներից հետո, եւ դա երևում է թե բարելքա էներգետիկ ռեսուրսների կազմի եւ տնտեսության միտումների մեջ է երևում, այդ ժամանակային շարքերը բերում են նրան, որ այսօր Հայաստանը թե եւ Եվրամիության երկրներից տեսակարար իր էներգատարության ավելի բարձր է, այսինքն էներգոարդյունավետության մակրոդակը փոքրինչ ցածր է, բայց արևելյան Եվրոպայի երկրների միջինից բարձր էներգոարդյունավետություն ունի, խոսքը ունի ոչ թե ինչ որ շատ կարևոր է սա այս թվից ճիշտ հետևություններ առնել, ոչ թե մենք խոսում ենք գերզարգացած տնտեսության առաջադեմագույն տեխնոլոգիաների մասին, մենք խոսում ենք նրա մասին, որ մեր երկրում համախառն ներքին արդյունք ստեղծելիս, հա, ավելի արժեք ստեղծելիս օգտագործվում է ավելի քիչ էներգիա, քան տարածաշրջանի այլ երկրներ։ Դա սովորաբար, ասենք, եթե մենք վերցնենք Հոլանդիան, դա կնշանակի կամ Գերմանիան, դա կնշանակի շատ էներգոարդյունավետ ինչ-որ ոլորտ։ Մեր պարագայում դա կարող է նշանակել, ինչպես տեսակ, օրինակ, սպառում է նույն բանի, խմիչքի, հա, արտադրության ոլորտում արդյունաբերական ձեռնարկությունները էներգասպառումը տատանվել է, արտանետումը տատանվել են։ Մենք ունենք շատ խառը տնտեսական միտումներ, որոնք հանգեցնում են ծրագրի։ Մեկը այն է, որ Հայաստանի 90-ականների այդ տնտեսական քաղաքական տրանսֆորմացիաներից հետո իր համար ընտրեց ավելի ծառայությունների ոլորտի խթանումը, փոխանակ ծանր եւ էներգատար արդյունաբերությունը համար, որ ժամանակին եւ քիմիական արդյունաբերություն բավական առանցքային են, եւ երկրորդը դա դրական միտումն է, բացասական միտումը այն է, որ տնտեսության շատ ոլորտն է, ինչպես օրինակ գյուղատնտեսությունը, շատ աշխատանքներ, որոնք ստեղծում են ավելալ արժեք, անում են ձեռքով, հա, այստեղ ռուսերեն բառը էներգաաբորուդվենես էկոնոմիկի, հա, այսինքն տնտեսության էներգազինվածության ցուցանիշը, քանի որ ցածր է, եւ կան տնտեսական ոլորտներ, որտեղ ոչ միայն ծառայություններն են, այլեւ շատ բան ձեռքով է արվում, տեսակարար էներգատարությունը ցածր է, ոչ շնորհիվ տեխնոլոգիայի արդյունավետության, այլ պարզապես տեխնոլոգիական լուծման բացակայության պատճառով, ասենք առաջ։ Մի հատ էլ, հա, կա։ Հիմա ուրեմն ելակետային պայմանները, ասենց այդ կրկնություն կա, իհարկե, այս միտումների մասին խոսվեց 90-ականներից հետո մեր էկոնոմիկայի առաջնային եւ առաջնային էներգիա եւ էներգիայի ընդհանուր վերջնասպառման միջև տարբերությունը հետս հետ է մեծանումը, խոսվեց այդ արտահանման հետ կապված համակարգային գործունեության մասին, այն որ այդ անկումը եւ 90-ականների մակարդակի ոչ էներգիայի սպառումը, ոչ էլ ջերմոցային գազերի մակարդակները
մեզ համար հասանելի են մոտակա ժամանակները, դա դրական է բնապահպանական առումով, բայց դա նաև խոսենի մասին, որ տնտեսությունը նույնպես դանդաղ է առաջադիմում, թեև հնայի առումով հասնում է։ Հաջորդը, ներողություն Միքայել հետ, աչից վերևի գրաֆիկին եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Նայեք, ներքևը կարմիր գծով երևում է մեր էներգասպառումը, իսկ վերև կանաչ գծով երևում է հնայի աճը։ Այստեղ միջազգային տերմինով ասած դեկապլինգն է, հա, անջատումը տնտեսական զարգացման եւ էներգասպառման, այսինքն ԽՍՀՄ տարիներին մեր էներգաբալանսը որ տեսնում ես, էկոնոմիկայի աճը եւ էներգասպառման աճը իրար ուղի համեմատական աճային զուգահեռ գծերով։ Հիմա մեզ մոտ տնտեսության ստրուկտուրայի փոփոխության արդյունքում տնտեսությունը աճում է, էներգասպառումը ավելի հանգիստ ստանդարտ է աճում եւ միտումները իրարից արդեն անջատված են, որը այդ դիկապլինգի, հա, իրարից բաժանվելու ապահարձանի երևույթ, հաճույք։ Այս, հա, դա դրական երևույթ է, չնայած կրկնում եմ այն, որ առաջ ամբողջ գյուղատնտեսությունը կոլխոզներով, հա, կամբայններով, տրակտորներով զինված էր, հիմա դրա շատ բան արվում է ձեռքով, դա կոնկրետ գյուղատնտեսության ոլորտում այդ էներգաաբառուտվածքի էլեմենտը կորցրել են։ Բայց այն, որ փոխանակ, ասենք, քիմիական արդյունաբերության մեր մոտ հյուրանոցներն են զարգանում, IT-ն զարգանում, ստեղծում ավելալարժեք տելեկոմունիկացիայի ոլորտը եւ այլն, դրա հաշվին հնան աճումը առանց զգալի էներգասպառման միտումներ, դա դրական երևույթ է։ Հա, ոլորտ առ ոլորտ, դրա համար սովորաբար ազգային ծրագրում մենք ըստ ոլորտների տեսակարարի ներկատարության միտումը անջատում ենք, փորձում ենք հնայի հետ այդ բանը փոխ հարաբերությունը հասկանալ։ Սա էներգախնայության ազգային ծրագրի նախագծի կանխատեսումներն են, նախնական կանխատեսումներն են, առաջի փուլի նախնական աշխատանքներ, գնահատվել է մեր ներկայիս էներգասպառումը ելնելով բալանսից, որի մասին խոսվեց, եւ կանխատեսվել են հետագա միտումները, թե ինչպես պետք է սպառվի էներգասպառումը եւ ինչպիսի էներգախնայության պոտենցիալ կարելի է ակնկալել տվյալ ելակետային էներգասպառման մեջ, հա, խոսքը գնում է, որ էներգաարդյունավետության միջոցառումներով մենք 90 թվականի համեմատ կարող ենք 38% էներգախնայության պոտենցիալ ակնկալել ըստ ներկայիս կանխատեսումների։ Անցնենք առաջ սրա մասին, որի մասին խոսենք։ Հիմա ինչպիսին է մեր ակնկալիքները էներգախնայության եւ վերականգնող էներգետիկայի ոլորտում առանձին ոլորտային քաղաքականության համար, որոնք են հիմնական բաղադրիչները, հենասյուները։ Ներկայացվեց ռազմավարությունը, խոսվեց ռազմավարական ծրագրի մասին, գոյություն ունի նաև մի ամբողջ գրադարան, սկսած էներգետիկայի օրենք, էներգախնայության վերականգնող էներգետիկայի օրենք եւ բազմաթիվ այլ կառավարության որոշումներ, տեխնիկական կանոնակարգեր, ստանդարտներ, այդ բոլորի հենքը, բոլորի հենասյունը եւ ազգային ծրագրի համար նույն հենասյուններն են օգտակար։ Առաջի հերթին դա էներգիայի պահանջարկի կրճատումն է, այսինքն վերջնա սպառ demand side management, հա, վերջնա սպառման կողմից էներգիայի սպառման կառավարում, էներգիայի օգտագործման արդյունավետության միջոցով, վերականգնող էներգետիկ ռեսուրսների օգտագործման խթանմամբ, ազգային էներգետիկ անվտանգությունն է մեր համար, ունենք էներգետիկ անվտանգության ռազմավարություն, ունենք առանցքային էլի միտում, կարևորում ենք տնտեսական արտադրանքի էներգատարության կրճատումը, այսինքն տնտեսության տարբեր ոլորտներում արտադրության էներգատարության նվազեցումը, էներգաարդյունավետ լուծումների միջոցով էներգիայի մատչելիության բարձրացումը, այսինքն վերադառնանք գյուղերին, հա, գազաֆիկացումը, կան համայնքներ, ընդհանուր նաև քաղաքային, որտեղ գազաֆիկացումը 96% հասավ 2016-17 թվականներին գազի գնի բարձրացման արդյունքում, գազի միացված բնակիչների, որոնք ծախս էին արել, գազ էին քաշել, ածային դրել, հետ վերադարձան վառելապայքին, հա։ Մենք խոսում ենք էներգաարդյունավետ ժամանակակից մաքուր այն վառելիքի միջոցների հասանելիության, այսինքն մատչելիության։ Այստեղ ավանդական առումով energy access-ը չի, որ պարզապես իրանք էլեկտրիֆիկացված չեն Աֆրիկա։ Մենք խոսում ենք պարզապես 21-րդ դարի վայել վառելիքի միջոցի մատչելիության, տնտեսական մատչելիության մասին, եւ իհարկե վարքագծային փոփոխությունների խթանումը, որովհետեւ մեր մոտ արդեն կա այդ դիկապլինգը, որ տնտեսությունը անջատվում է էներգասպառման հետ, այդ օրգանական կապը արդեն ընդհատված է, որ լավ է, բայց անհրաժեշտ է, որ եւ վարքագծային փոփոխություն ունենան, դա ամենադժվար փոփոխությունն է, պետական պետությունը կարող վերցնի, առնի
հազարավոր ընտանիքների համար արևային համակարգ, բայց վարքագիծը փոխի, որ իրանք ճիշտ ընտրություն կատարեն, հա սառնան չբացեն ժամերով նայեն մեջ մտածեն ինչ-որ ուտելու, հա ջուր չթողեն հոսի, հա այդ բոլորը արդեն շատ ավելի լուրջ աշխատանք է պահանջում եւ նույնը սկսած տնային տնտեսությունից մինչեւ արդյունաբերական ձեռնարկություններ, ռեսուրսի արդյունավետ օգտագործումը, մաքուր ապրելակերպը, խելացի աճը, ցավ դիտանիքային եւ այլն, այդ բոլորը ոչ միայն պետք է վերևից գա, պետք է տեղերում մարդիկ փոխեն իրենց վարքագծերը, որ նույնպես շատ կարևոր է հաճույք։ Էներգախնայության ազգային ծրագիրը, ինչպես եւ գործողությունների պլանը ունի 5 ոլորտ եւ 1 միջոլորտային կապեր ստեղծող դաշտ։ Ըստ մեծ եվրոմիության մեթոդաբանության դրանք շենքերն են, շենքերը ասելով ինիկատ ունեն բնակելի շենքերը, նոր եւ գոյություն ունեցող հանրային սեկտորը, որի մեջ ներառվում է կադաստրը, այստեղ համընկում կա, սա եւ ինստիտուցիոնալ շենքերն են, այսինքն համայնքային, հանրային, պետական երաշխիքական շենքեր, ինչպես նաև ցանկացած բիզնես կենտրոններ, մասնավոր գոյեր եւ այլն։ Եվ սրա մեջ մտնում նաև այն համայնքային ենթակառուցվածքները, հասարակական ծառայությունները, որոնք մտնում են հանրային սեկտորի մեջ՝ լուսավորություն, ջրամատակարարում եւ այլն։ Արդյունաբերություն եւ էներգետիկան ինքը մասնավոր ոլորտն է, որի մեջ երևում է գեներացիան, փոխանցումը, բաշխումը եւ ծանրից մինչեւ փոքր միջին չափի ձեռնարկություններ։ Գյուղատնտեսությունը, ներառյալ ոռոգումը, ջրային տնտեսություն, ջերմոցները եւ այլն, եւ տրանսպորտը կամ շարժականություն, շարժունակություն, մոբիլիթին, հա, եվրոմիության տերմինաբանության մեջ, դրա մեջ հիմնական խթանում են էլեկտրական տրանսպորտ, դիտարկումը եւ շարժակազմը, այսինքն մեքենաների պարկը եւ ճանապարհային ենթակառուցվածքները եւ իհարկե այլընտրանքային անշարժիչ տեղաշարժի մեթոդները, այսինքն հետիոտն, հետանի եւ այլն, ինչպես նաև էլեկտրական տրանսպորտը որպես տրանսպորտի ավելի մաքուր միջոց, որը դեռ պետք է գնահատի։ Այստեղ կա հորիզոնական միջոցառումները, որոնք դժվար է զատել առանձին սեկտորի համար։ Օրինակ, որ ներկայացվեց ֆինանսական մեխանիզմ, որը խթանում է կառավարությունը կոնկրետ պետական միջոցներով, բայց Հայաստանի 14-15 բանկ ունենք հիմա եւ անթիվ անհամար վարկային կազմակերպություններ, համարը բոլոր ֆինանսավարկային կազմակերպություններում կա հասանելի ֆինանսական պրոդուկտ, որով կարելի է առնել արևային ջրատաքացուցիչ, արևային վահանակ, անել էներգացնավետ տան վերանորոգում, հա, տան էներգացնավետ վերանորոգում։ Ինչի մասն է խոսքը, դրանք իրանք չեն գտնել սնկերի պես, հա, պետությունը տարիներով համագործակցել է միջազգային կառույցների հետ, մշակվել, դրա մասնորեն սուբսիդավորվել, էժանացվել, մաչելի հասանելի հատուկ ֆինանսական պրոդուկտներ մշակվել, բանկերը իրազեկվել են, սովորացել հիմա որոշ բանկային աշխատողներ, մեզանից լավ են հասկանում ջերմոցային գազի ինչա, այնքան իրանք արդեն այդ կանաչ վարկային գծերը դասավանդել են, հա։ Մեկը դա ֆինանսական մեխանիզմն է, երկրորդը դա շատ կարևոր է պետական քաղաքականություն, ռազմավարություն, օրենք իջացնել տեղական մակարդակին, հա։ Գնում եք համայնքները, քաղաքներ, գյուղեր, խոշորացված համայնքներ, եթե ունեք այսպիսի ծրագրեր, բայց շարքային փոքր համայնքապետարանում համայնքապետը, փոխհամայնքապետը, գնումների մասնագետը եւ այլն չեն հասկանում այդ ինչա, չգիտեն դա ոնց կիրառել, սովորաբար այդ պետական օրենքները, ծրագրերը մնում են թղթի վրա։ Այստեղ կան շատ այլ միջոցառումներ, որոնք միջոլորտային են, ինչպես օրինակ էներգետիկ ծառայություններ մատակարար ընկերությունների խթանումը, իրազեկումը, տեխնիկական աջակցություն եւ այլն, որտեղ այստեղ մասնագետներ նստած են, թույլ չեն տա խափեմ, որ երբ որ իջնում է կոնկրետ նախագծերի մակարդակ, Հայաստան շատ սուր պակաս կա մասնագետների, որոնք կարող են սկսած դպրոցից վերջացած արդյունաբերական ձեռնարկությամբ գնահատել էներգախնայության պոտենցիալը, ճիշտ առաջարկել տեխնիկական միջամտությունը, ճիշտ հաշվարկել դրանց ֆինանսական, տեսական եւ տեխնիկական արգասիքները, ինչպես նաեւ միջնորդել, որ ճիշտ ֆինանսավորումը արվի, ճիշտ իրականացվի եւ մոնիտորինգ արվի։ Դրա համար շատ կարեւոր է նաեւ այդ հզորությունների ստեղծումը, իրազեկումը, ֆինանսական մեխանիզմը եւ օրենսդրական լուծումները, որպեսզի այս 5 ոլորտներում, երբ որ ծրագրերը առաջարկվեն, ճանապարհներ բացեն, ջուրը հոսի, հա, կամ փողը հոսի։ Հաջորդ խնդրը ստեղ արաք, հա, արաք, մի երկու ոլորտի վրա արաք անցնեմ, հանրային սեկտորը, դա մեր սիրելի թեմանա, հանրային շենքերը, որտեղ Արթուիթի հիմնադրամի միջոցով
Հայաստան ստեղծվել է այդ աննախադեպ ֆինանսական մեխանիզմը, որը ցույց է տվել, որ 114 շենքի էներգետիկա օդիտի արդյունքում երևաց, որ միջին վիճակագրական հանրային շենքը էներգասպառումը միջին 118 կիլովատժամ քառակուսի մետրից և էներգախնայակության ծախս արդյունավետ միջամտություններից հետո դառնում է 51%-ով կրճատվում է այդ էներգասպառումը, որը թույլ է տալիս հիդրումները փակել խնայված էներգիայի չվճարված հաշիվների վրա խնայված դրամի միջոցով, և սա նոր ազգային ծրագրում ևս լինելու առանցքային հանրային շենքերում էներգախնայության խթանի հաջորդումը։ Այդ հանրային շենքերի կառուցվածքը այս սլայդը ինքը կապում է հանրային և բնակելի մասնավոր շենքերը, որտեղ երբ որ մենք վերջերս միջազգային ֆինանսական կառույցների համար արեցինք վերլուծություն, հասկանալու թե որ ոլորտների համար կապող, եթե մենք ուզենանք ներդրում անենք էներգախնայության, կորուստների նվազեցման կամ նոր համակարգերի կառուցման, որտեղը որ Հայաստանի ֆինանսական շուկան ունի համապատասխան պրոդուկտներ, որ կարելի է ֆինանսել։ Փորձը ցույց տվեց, որ հիմնական մեր ֆինանսական կառույցները գերադասում են աշխատել էներգահամակարգի հետ, այսինքն հեկերի, ջեկերի, ցանցերի, բաշխի ցանցերի, ինչի, որտեղ դրանք խոշոր կառույցներ են, ունեն մեծ ֆինանսական հոսքեր, սովորաբար պետությունների աստիճանի կանգնածա կամ իրաստիճանի կանգնածա շատ ավելի մեծ կառույցներ, քան թե մեր պետությունը, եւ այլ եւ այլ, եւ դրա համար արկա ֆինանսական միջոցների 80%-ը, հատը միլիարդավոր եվրոներ մասնենք խոսում են, գնում է էներգահամակարգի գեներացիոն կողմը, то есть կայաներ, ցանցեր եւ այլ։ Երբ որ մենք նայում ենք արդեն հանրային շենքերը, այդտեղ ընդամենը ամբողջ վերջի 10-15 տարվա ընթացքում հատկացվել է 153 միլիոն դոլար, ՓՄՁ-ներին մոտ 58 միլիոն դոլար, խառը վարկեր կան, որոնք թե փոքր ձեռնարկությունների համար են, թե տնային տնտեսությունների համար մոտ 124 միլիոն, և առանձին տնային տնտեսությունների համար կա մոտ 60 միլիոն դոլարի, որ առանձին ընտանիքը վերցնի իր համար վերանորոգում անի, փողոցային լուսավորության վարկեր եւ դրամաշնորհներ ներեւ մոտ 24 միլիոնի չափ, բայց երբ որ մենք նայում ենք բազմաբնակարան շենքեր, մինչեւ հիմա արված պիլոտային ծրագրերը, գումարային 8.6 միլիոն դոլարի ծախսը, որը ամբողջական տոկոսն է միշտ կազմում, թե 0.5-ը։ Եվ դրա համար մենք շեշտադրեցինք 2018 թվականին տեղի ունեցած բարձր մակարդակի հանդիպում, որտեղ մենք այսը խոշորացուցի տակ դրեցինք ես ոլորտը, ասելով որ բնակելի շենքերում պետք է գործանել։ Այդտեղ է սպառվում Հայաստանի գազի 28.3%-ը, այդտեղ է էներգախնայության պոտենցիալը ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը արել է պիլոտային շենք, պանելային շենքում, ցույց տալով որ 62% էներգախնայության պոտենցիալ կան միջին վիճակագրական պանելային շենքում, եւ այդ ոլորտում massական ներդրումներ տեղի չեն ունենում, որտեղ կան բազմաթիվ կոչընդոտներ, հաջորդում է։ Դրա համար, որ մենք նայում ենք ինչա արվել, հա, ստեղծվել է օրենսդրություն, ահագին բարեփոխումներ են արել, էներգետիկայի նախարարությունը, արդեն տարածքային կառավարման նախարարությունը, սկսած օրենսդրական շատ բարեփոխումներից, նույնիսկ Եվրոմիության բավական պահանջներ նախկինում դեռևս մինչև ՍԵՊԱ-ի ընդունումը, որը մարտի 1-ից է ուժի մեջ մտնելու, շատ բաներ մոտարկվել են, հարմոնիզացվել են եւ տրանսպոզիցիա դեր ունեցել, ընդունվել են շատ ստանդարտներ, գնահատվել է էներգախնայության ազգային ներուժը, ընդունվել են ազգային ծրագրեր եւ գործողությունների պլաններ, բայց շարունակում ենք շատ ոլորտներում դեռ ոնց որ ասեմ, այդ մակարդակները գնահատվել է պիլոտների դեմոնստրացիոն ծրագրերի շրջանակում, բայց ներդրումների massական հոսք այդ բացահայտված պոտենցիալ ուղղությամբ տեղի չի ունեցել, հա, այսինքն ասում ենք միջին բազմաբնակարան շենքում կա 62% էներգախնայության պոտենցիալ, դա պիտի բավարար լիներ, հա, որ այդ ոլորտը սկսեր զարգանալ, բայց տեղի չի ունենում, ինչի, որովհետև չկա հանրային իրազեկում, չկա իրազեկվածության մակարդակ, այսինքն չկա համապատասխան ֆինանսական մեխանիզմներ, չկա համապատասխան ինստիտուցիոնալ կառույցներ եւ խթանող համակարգեր, հաջորդ խնդիրը։ Եվ ինչու՞ խառնենք գնում, հա։ Լավ, չէ, անցեք, հետ չգնանք, անցենք առաջ, հա։ Դե հանրային ոլորտի մասին բավական խոսեցի, ստեղ խնդիրներ շատ կան, նախ առաջին է նա, որ հանրային ոլորտի տերը պետությունն է կամ համայնքն է, տեղական ինքնակառավարման մարմինը կամ մարզպետարան կամ ինչ-որ կոնկրետ նախարարություն,
Եվ դրանց համար ինչ որ ֆինանս վերցնել ու դնել կոնկրետ շենքի վրա հանրապետման համար նշանակում է ինչ որ դա պետք է ներգրավել բարձային ուրեմն ստեղ խնդիր ունենք, որովհետև արտաքին պարտքի պարագայում ֆիսկալ տարածքը, որը պետությունը կարող է օգտագործել նոր վարկեր ներգրավելու համար, ինքը շատ ֆիքսված է, ինքը կոնկրետ միջամտություն է։ Երբ որ արդեն վարկերով հագեցած է այդ տարածքը, ասում են ֆիսկալ տարածքը ավարտված է, եւ պետությունը այլևս սուվերեն, այսինքն պետական մակարդակով, պետական երաշխիքով վարկային միջոցներ չի կարող ներգրավել։ Եվ դա դառնում է սովորաբար դատապարտյալ արդեն։ Ինչ Սովորաբար միջազգային համայնքում կիրառվող դա այն է, որ երբ որ արտաքին պարտքը գերազանցում է ՀՆԱ-ի 50%-ը, դրանից ավել պետությունը վարկեր չպետք է վերցնի, որովհետև մտնի ռիսկի գոտի, կարմրման մեջ։ Հիմա մենք այս տարվա համար էլ չենք հաշվել, իսկ հիմա լավ բան ենք չհաշվենք, այնպես թողնենք էլ։ Հա, այստեղ կա խնդիր ինչի, որովհետև նաև բազմաբնակարան շենք լինի, առանձին սեփական տուն լինի, սպառողը եւ վճարողը նույն մասն է, եւ կա խթան, կա շարժառիթ էներգիա խնայելու։ Հանրային շենքերում օրգանապես բացակայում է այդ ստիմուլը, որովհետեւ ես բացում եմ պատուհանները ու ուժեղացնում ջերմություն, փողը տալիս է ուրիշ մարդ, հաղթապետարանը, կրթության նախարարությունը, ով ուզում է լինի, հա, նույնն է լինում հիվանդանոցներում, դպրոցներ, մանկապարտեզներում եւ այլ հանրային շենքերում։ Այստեղ խնդիր կա, շենքերը հին են, մեծ մասը 25 տարի նորմալ չեն վերանորոգվել, պետական միջոցներով, երբ որ հասանելի չէ, բնականա կոմերցիոն վարկեր, հանրային կառույցի ինստիտուտները չեն կարող վերցնել, եւ ունենք նաեւ շատ թանկ են այդ միջոցներ ներգրավելու համար, նույնիսկ երբ որ հասանելի են միջազգային վարկային ապրանքներ, փոխարժեքի ռիսկի վրա, որը պետք է անպայման հեջավորել, հա, ռիսկի բալանսավորում անել, այնքան թանկ են այդ գործիքները, որ նույնիսկ 2-3%-ով Հայաստան մտնող միջազգային վարկերը կարող են դառնալ 13-14%։ Հա, երբ որ ինքը դառնա դրամ, հեջավորվում է եւ բանկը տալիս է, ասենք, քաղաքապետանին։ Դրա համար ստեղ լուրջ խնդիր կա, այս ոլորտում ներդրումները չեն առաջ գնում, դրա համար այն մեխանիզմները, որ ստեղծվել են մինչ օրս նա կառավարության եւ արդյունքի հետ համատեղ այդ ֆակտորինգային գործիքը, որ բանկերի հետ աշխատում է, ինչպես նաև լրացուցիչ ծրագրեր շատ անհրաժեշտ է, որտեղ այստեղ պոտենցիալը շատ մեծ է եւ այն ազդում է հանրային ծառայությունների որակի, այդտեղ ներգրավված աշխատողների եւ շարունների առողջության։ Հիմա օրինակ համաշխարհային մակարդակով շատ են խոսում հանրային շենքերում վենտիլացիայի մասին օդապոխության, որտեղ կոവിഡ്ի պարագայում սա հիշեցի, որ վերջին անգամ օդապոխության համակարգը 40 տարի առաջ է ստուգել, ինչքան տեղ կա կառուցում են, չեն անում օդապոխության համակարգ, իսկ այդտեղ կա եւ մեծ էներգախնայության պոտենցիալ, եւ կա այդտեղ իհարկե հանրային առողջության մեծ նպաստներ։ Մասնիկ առաջ այստեղ շատ կարեւոր է համայնքի դերը, սա պետականորեն նույնպես պետք է առաջ խթանվի, որովհետեւ էներգարդյունավետության պահանջներ կարող են սահմանվել, օրինակ համայնքի կողմից շինարարության հետ կապված, համայնքի ներշինարարության թույլտվություն տվողը եւ լրացուցիչ պահանջներ սահմանողը։ Էներգարդյունավետության, երբ որ շենքեր են վերանորոգում համայնքները, համատարած ամեն քաղաքապետարան գնացեք ճշտեք տարեկան մի քանի շենք գոնե վերանորոգման, ելնելով իհարկե իր վերմակի երկարությունից, եւ հիմնականում այդ վերանորոգումը կրում է սիմվոլիկ կոսմետիկ բնույթ եւ միշտ մոռացում է, որ գոյություն ունի տեխնիկական կանոնակարգ, համաձայն որի հանրային շենքերի կապիտալ վերանորոգման ժամանակ պարտադիր են էներգարդյունավետության ստանդարտների պահպանումը։ Չկա հանրային գնումներում էներգարդյունավետության պահանջների կիրառման մշակույթ եւ գիտելիք, չկա էներգետիկ կառավարման, էներգետիկ մոնիտորինգի կուլտուրա, եւ շատ կարեւոր է հանրային ոլորտում նաեւ այս հորիզոնական միջոցառումը, որը էներգասպառում համայնքային մակարդակում կբերի ինտելեկտուալ մակարդակ, հա, ճիշտ պլանավորում, ճիշտ գնումներ, ճիշտ մոնիտորինգ, ճիշտ զեկուցում եւ ճիշտ վերանորոգում, եւ ամեն ներդրում էներգետիկ բաղադրիչ ունենա, որպեսզի էներգախնայությունը քթանվի, ծախսերը կրճատվեն եւ այլն։ Եվ սա նաեւ տնտեսության առողջացման էլեմենտ ունի, այսինքն էներգարդյունավետության ոլորտում արած ցանկացած համայնքային ներդրումը խնայում է նույն համայնքում հետագա տարիներին
հրալ շենքի շահգործան պահպանման ծախսերը այսպիսով քնայելով համայնքային սակավ միջոցն է առաջին կարգը։ Նո բնակելի ոլորտում ինքը ավելի բարդ է, ունենք մոտ 100 միլիոն քառակուսի մետր, միջին էներգասպառում 160 կիլովատժամ քառակուսի մետր տարեկան, բնակֆոնդի 52%-ը հին է, վատ է պահպանված, միջինը, չեմ, 45-ից 60 տարեկան են այդ շենքերը, շուրջ 435,000 բնակարան, բնակի 30%-ը պանելային է կամ մոնոլիթ, որ նշանակում է, որ իրանք ի սկզբանե ջերման մեկուսացում չեն ունեցել, նախատեսված չի եղել, այսինքն ապրիորի մոտ 50% ջերմային կորուստ ունեն, և ունենք մեծ հազանգված սեփական տների, որոնց էներգետիկ կորուստը ավելի ցածր է, որտեղ դրանք հիմնական փարից են, սեփական են, ավելի լավ են խնամում և այլն։ Կախված բնակարանի չափից, այս տներ զբաղեցնում բնակելի տարածքի 71%-ում, ինչդեռ բազան բնակարան շենքեր ընդամենը 30% են։ Այսինքն մենք սա ինձ համար էլ էվալյուացիան ասա, որտեղ մենք միշտ համարել ենք, որ բազմաբնակարան շենքերն են մեր հիմնական խնդիրը։ Բայց սեփական տների ոլորտը ինքը մակերեսող համարյա կրկնակի եւ ավել գերազանցում է բազմաբնակարան շենքերի բնակելի տարածքները եւ այդ ոլորտը պետք չի բացի թող անել ասենք առաջ։ Այստեղ ունենք շատ անելիքներ, կարիք կա ավարտել օրենսդրական բարեփոխումները եւ դրանց կիրառումը հատկապես սեփայի համապարփակ եւ ընդհանրաց համագործակցության համաձայնագրի ուժի մեջ մտնելու պահից մենք ունենք բազմաթիվ պարտավորություններ օրենսդրական մոտարկումների հետ կապված եւ էներգախնայության այդ պաթեթը ոչ միայն քաղաքական, դա տեխնիկապես եվրոմիության էներգետիկ դիրեկտիվաները ոլորտի միջազգային լավագույն պրակտիկան են համարվում, այնպես որ դա հենց դրական միտում կլինի եւ անպայման ուզեմ ընդգծեմ այդ իրարկուն բառը, որովհետեւ շատ հեշտ է գրել հրաշալի օրենք, շատ դժվար է իրանք իրարել։ Այստեղ ունենք խնդիր շագրգիր կառույցների անբավարար կարողությունները համայնքներից սկսած նախարարությունում, հետո եթե թիմը կրճատվեց ցավալիորեն ինստիտուտներում, գերատեսչություններ եւ իջնում ենք այդ քաղաքների դպրոցների ամեն մակարդակով մեր հարևան երկրները, օրինակ այդ Մալդովայում մենք կարողացանք դեռ 2004 թվականին օրենքով ընդունել, որ ամեն համայնք պիտի ունենա էներգետիկ մենեջերի հաստիկ։ Շատ ավելի շուտ Ուկրաինայում դա ստացվեց անել։ Մեզ մոտ էներգետիկ մենեջերը իր 18-րդ հանձնարարությունն է նաև էներգիա վետարկրվելը։ Չունենք այդպիսի հաստիկ եւ կարողություններ ասելով դրա մասին եմ խոսում։ Հանրային շենքերի էներգոարդյունավետությունը պետք է լինի սկսած պետական մակարդակով, հա, այսինքն պես բաներ ամեն օրինակ ամերիկանի ֆեդերալ ծրագիր, հա, ամբողջ հանրային շենքերի բանը բազան գնահատվում է, գնահատում է պոտենցիալը, արվում է ներդրում եւ դա բյուջեի ծախսերի օպտիմիզացիայի ծրագիրը որպես արվում մորանալով Փարիզյան համաձայնագիրը, հանուն փողի ծախսի կրճատման, հա։ Այստեղ ունենք, այսինքն այս ոլորտում կա չիրացված էներգոարդյունավետության շուկա, կա պոտենցիալ, կա ներդրումների կարիք, կա ներդրումների հետ գնման ֆինանսական ներուժ, կան բանկեր, որոնք ունեն լիկվիդ ֆինանսական միջոցներ, երազում են ոլորտ գտնել ներդրում անել, բայց փողատերերից կողմնանստած փողի կարիք եւ ներդրումի կարիք ունեցող են կողմնանստած, եւ կա մի մեծ անջրպետ, որը կազմված է բազմաթիվ ինստիտուցիոնալ գիտելիքի կարողությունների բացերից, որոնք պետք է լուծել եւ իրենց իրար հետ օգնել համագործակցել, ձեռքից բռնել, սովորացնել, ֆինանսական միջոցները հեշտացնել, էժանացնել, բնակիչներ օգնել, համոզել, համախմբել եւ այլ եւ այլ։ Այստեղ մեծ թեմա է եւ ասենք առաջ, հա, իսկ մասնավոր հատվածի հետ կապված շատ կարեւոր է նաեւ, որպեսզի մասնավոր գործընկերներ այստեղ դառնան միջնորդներ, հա, այսինքն կա բնակիչ, կա ֆինանս, բայց պիտի լինի ծառայություն մատուցող, որը պիտի հասկանա, որ այստեղ այդ միջնորդի դերը դեր կարեւոր է, իրեն չեն հրավիրելու, տենդեր հայտարարել, ինքը պիտի գնա աշխատի գտնի, բացատրի մատուցի ծառայությունները։ Եվ չեմ ուզում առանձնացնեմ սրանից, ասենք առաջ, չեմ ուզում առանձնացնեմ սրանից նաև գյուղական համայնքները, այդ վերադառնալով անդառների թեմային, որովհետև այս վերջերս նույնիսկ գնահատում արեցինք, այստեղ ոչ միայն գազաֆիկացված գյուղական ընտանիքները, տները վերադարձել էին վառելափայտի, այլև ապացուցվեց, որ եկամուտի հետ էլ կապված չի։ Մենք համարում էինք, որ հատկապես չկա, որ անապահով ընտանիքներն են, որ ընտրում են վառելափայտը։
Եվ երբ որ մենք փորձեցինք կորելացիա գտնենք եկամուտի եւ առելափայտի օգտագործման հետ, այդ կորելացիան չկար, բայց կար կորելացիա անտարի հասանելիության հետ։ Այսինքն մարդը կարող է հարուստ է, բայց այդ անտարը պատոնից երևում է, ինքը էլ գազի փող չի տա։ Եվ ինչքան էլ մարդը աղքատը, եթե անտարը հեռու է, նա փնտրում է այլ ընտրանքներ, որովհետեւ սեփական մեքենա գնալ հատել այդ 8 խորանարդ մետրը դերել եւ օգտագործել, որովհետեւ այն հասանելի է, ազատ է, անվճար է եւ աչքիս առաջ է։ Դա իրականում մեզ համար դա նոր հայտնություն է։ Նույնիսկ Սականյան լսումա դիտեմ, միացնենք եթե հետազոտությունը արել, որ ոչ ցրտի հետ է կորելացիա լինում, ոչ չքավորության, միայն անտարի անմիջական proximity, հա, անմիջական մոտիկությունն է, որ կորելացվում է վառելափայտի օգտագործման հետ։ Երկու արտանային տնտեսան հարցում են կա։ Եվ այստեղ շատ մեծ անելիք կա, եւ բազմաբնական շենքը, եւ քաղաքային, եւ գյուղական համատեղ, սկսած իրազեկումից, տեխնիկական լուծումներից, մոդելներից, մեխանիզմներից, ֆինանսական պրոդուկտներից եւ մասնավոր ծառայություններ մատը, սա կոչվում է արժե շղթա, հա, եթե մենք այդ value chain-ը կարողանանք ստանալ, իրանց բոլորին իրար կապենք ու էլի հոսի, ոնց որ ասես, փողը ջրի պես ինքին զարգացան, ասենք առաջ։ Մասնավոր ոլորտ ընդհանուր եմ գրել, բայց այստեղ եւ արդյունաբերող շր արդյունաբերողներից միջև քննձներ, այստեղ պետությունը մի քանի անգամ իր համար առաջնայինությունը սահմանել է, որ օրենսդրությամբ մինչև վերջ չենք հասցրի իհարկե խոշոր էներգասպարող ձեռնարկությունների հատկ որոշումը, ովքեր են նրանք, եւ դրանց համար առանձին տարբերակված վերաբերմունքի մշակում, այսինքն պարտադրել էներգետիկա օդիտ, որից պետք է բխի էներգետիկ առավարման իրառում եւ հետո էներգիայի խնայողության նվաճում, հա, նոր արդյունաբերական համալիրների համար հատուկ գործոնների ներառում, այսինքն հատուկ էներգասպարան պահանջների սահմանում, խթանել հնարավորինս համակցված էներգիա արտադրություն։ Մենք մի 20 տարով հետ ենք մնում աշխարից, մեր տեխնիկական լուծումները դեռ 20-րդ դարի տեխնիկական լուծումներ են, սկսած մեր արևային լուծումներն են բավական պրիմիտիվ, հա, այսպես էմբրիոնիկ լուծումներ են օգտագործում, ամբողջ Եվրոպան գնում է նույնիսկ կենտրոնացված ջերուցման համակցված ցիկլով, մենք սա քանդում ենք ու շարունակում ենք հորինել գազի ուղիղ այրումը, ցավալի իհարկե։ Արդյունաբերական ձեռնարկությունների համար պետքա լինի աջակցման նոր մեխանիզմներ, ինչպես օրինակ նախ եւ առաջ իրան սուբսիդավորված էներգետիկա օդիտ տալը, այսինքն սովորեցնել ինչ ա դա, ցույց տալ իրանց էներգախնայության պոտենցիալը, հետո իրանց համապատասխան ֆինանսական մեխանիզմերով աջակցելը, որ նրանք իրարեն։ Այստեղ կան մի շարք գործիքներ, որ միջազգային համայնքը կիրառվա, օրինակ ISO 50000 մեկը, դա էներգետիկ կառավարման միջազգային ստանդարտն է։ Հայաստանում գործել է ՌԱՄԱ, ռեսուրս արդյունաբերության եւ մաքուր արտադրության UNIDO-ի բանաձևնա։ IFC-ն աշխատում է BAT-ով, Best Available Technologies, լավագույն հասանելի տեխնոլոգիաների մոտեցումով։ Կա բենչմարքինգի սկզբունքը, պետությունը սահմանում է ինչ-որ նշաձող, ասում է, որ այ եթե դու կհասնես այս նշաձողին, օրինակ, չգիտեմ, բղնձի արտադրության 1 տոննայի համար տեսակարար էներգատարության ես նշաձող եմ սահմանում։ Որ չհասնես, չեմ պատժի, որտեղ էներգանաձող չունեմ, բայց եթե հասնես, ես քեզ այսինչ խթաններով կխթանեմ, հա, դրանք նույնպես կան հավաստագրեր, տարբեր մրցանակաբաշխություն, այսինքն այս ոլորտը արտնացնելու աշխուժացնել կամավորության սկզբունքով, հա, օրինակ հենց այդպիսի մեխանիզմ էլ կա, որոշում կամավոր համաձայնագրեր, voluntary agreements, հա, տվյալ քաղաք, օրինակ, կամ երկիրը, որ ունի ինչ-որ հարկատեսակներ, կոնկրետ ձեռնարկություններ կարող է հրավեր անել։ Եկեք դուք կամավոր վերցեք պարտավորություն, օրինակ, 3 տարում 15%-ով կրճատելու ձեր էներգասպառումը, ես էլ ձեզ իմ կողմից ժեստ կանեմ, կզիջեմ, չգիտեմ, ձեր բնապահպանական բնօգտագործման հարկը կամ ինչ-որ տեղական գույքահարկ եւ այլ եւ այլ։ Այսպիսի մեխանիզմներ պետք է փնտրել, որովհետեւ իհարկե մենք կամավորության սկզբունքով ենք էներգախնայություն անում, բայց այսպիսի խթաններ կան, որոնք կարող են այս ոլորտը ապահովնից քաշել դուրս անել, ասենք առաջ արագ անցնեմ ջահատնտեսության ոլորտում, մենք ունենք հիմնական շարժակազմի խնդիր, այլա պարզապես սահմանել արդյունաբերության պահանջներ ներմուծվող տրակտորների, կոմբայների եւ այլնի, լավ ռոբոկման համակարգեր իրականացում եւ տեսակարար էներգատարության նշաձողի սահմանում, էներգարդյունավետ ջերմոցներ, սառնարանային տնտեսներ եւ այլն։ Աջի վրա ունեմ ջերմոցների գրաֆիկը, որը դեռ երկրորդ EGC-ից է,
մեր ջերմոցային տնտեսությունները ունեն մեծ պոտենցիալ ներգաղթնելու դառնալու, բայց դրա փոխարեն պետությունը իրան ստանում է տալիս է էժան գազ։ Ասում եմ, մի մտածեք, գազը մեր մոտ շատ է, էժան է, վատնեք։ Այստեղ ունենք քաղաքական խնդիր էներգաղթնացան խթանման, որտեղ ջերմոցային տնտեսությունները կտրուկ աճ մնացնենք առաջնում։ Տրանսպորտի մասին բավական խոսվեց, շատ չասեմ, ունենք լուրջ խնդիրներ այս ոլորտում, որովհետև մենակ տրանսպորտը չի բուն ինքը շարժակազմը, այլև ճանապարհային ցանցեր, լուսավորների կարգավորում եւ այլն։ Նաեւ աշխարհը որոշել է գնալ էլեկտրական տրանսպորտի ճանապարհով, մենք պիտի փորձենք այստեղ չսխալվել, որովհետև նայած այդ էլեկտրաէներգիան որտեղից է գալիս։ Կարևոր է, որ մենք չխթանենք այն էլեկտրատրանսպորտը, որը, չգիտեմ, Հրազդանի ձեկից է էլեկտրաէներգիան վերցնելը։ Շատ կարևոր է հասկանալ, որ էլեկտրաէներգիան լինում է մաքուր, կեղտոտ, շատ կեղտոտ եւ զրոյական։ Հնարավորինս ինտեգրենք էլեկտրական տրանսպորտը հատ կորոշված, ապացուցված մաքուր տրանսպորտ։ Օրինակ Հոլանդիայում դու ստանում ես էլեկտրատրանսպորտի համար հարկային խթան, եթե դու լիցքավորում ես տանը եւ ունես արևային վահանակ։ Այսինքն всё, ցիկլը փակվեց։ Եվ այստեղ իհարկե էլեկտրատրանսպորտը տեղական ատանետումներ սահմանափակում է, բայց մեր բարագայում մենք էլի գազ ենք վառել, էլեկտրաէներգիա արտադրենք, ամբողջ համակարգային կորուստները ժառանգի էլեկտրական մեքենան, պետք է շատ զգուշ լինել այս ոլորտում։ Եվ երևի վերջ, հա, չէ՞։ Վերջ, խնդրեմ։ Շատ շնորհակալություն։ Լավ։ Մենք մի ժամով արդեն ուշացել ենք մեր բանը, որովհետև մեր պրեզենտացիաները շատ հետաքրքիր են եղել, շատ բովանդակալից, և ես ճիշտ ասած չէի ուզում ընդհատել, որովհետև մենք կարող ենք նաև հետո շարունակել մեր այդ քննարկումը արդեն գրավոր ձևով։ Բայց հիմա ով որ ուզում է հիմա շարունակի եւ կարող է տրամադրի իր ժամանակը, ես հրավիրում եմ քննարկմանը։ Մենք որովհետեւ ունենք ցանկացողներ եւ ելույթներին եւ հարց եւ հարց տվողների։ Եթե հնարավոր է, մարդիկ, որոնք պրեզենտացիա ներկայացրեցին, ես չգիտեմ ով կարող է մնալ, ով ոչ, վեցից հետո, բայց լավ կլինի, որ նրանք սկզբից հարցերին պատասխանեն, հետո արդեն մենք իրանք բաց կտողենք ազատ։ Եթե, հա, ելույթների համար մի քիչ հետո արդեն մենք տրամադրում ենք մեր եւ ժամանակը, եւ հնարավորությունները այս մեր պրեսակումբի, կարող ենք եւ մի ժամ մնալ ավել, բան, բայց մարդիկ ունեն իրանց անձ։ Եթե շատ է, եթե հարցեր կան, խնդրում եմ, միչեւ մարդիկ ստեղ են, ով որ կարող է պատասխանել, մենք ունենք 3 ելույթ ունեցողներ եւ պաշտոնական գերատեսչություն։ Այո, եկեք սկզբից Zoom մասնակիցների հանձնենք։ Նայեք, ինչպես այն է ստացի երեւի բայց մենք իր հարցին ահեն դեպքում փորձենք պատասխանել, հետո ինչպես արեք հնարավորն է, հա։ Հարց պարոն Սեկոյանի, ինչպես դենք Փարիզյան Մամադանյանի շրջանակում հարցանը պատասխանություն է ստանձնել 2050 թվականին հասնել 1 շնչի հաշվով դուք ասանելիների 2.07 պարոն Սեկոյան 2050-ի արդյոք իրավելու այս մեթոդարանությունը ատարետները մեկ շնչի հաշվով հաշվարկելու համար եւ արդյոք Միկրոֆոն համ լավ։ Ուսիկան արդյոք հիմա նորից էլի արդյոք։ Հա, եկեք արդյոք կիրառվելու այս մեթոդաբանությունը ատանետները մեկ շնչի հաշվով հաշվարկելու համար եւ արդյոք կա կանխատեսում, թե ընդհանուր էներգետիկ ռազմավարությամբ նշված նպատակների հասնելու դեպքում մենք կհասնենք նպատակադրված ցուցանիշին։ Մենք հարցը ախսոս
Լավ, ուզում ես ես ասեմ, Տիգրան ջան, ուրեմն նախ, հա, նախ այսօրվա դրությամբ մենք երկրորդ ազգային զեկույցում չեմ ուզում միջազգայինները սա հետո իմանան, մենք փորձեց բանը տեսանք, որ մեկ շնչի հաշվով մեր արտանետումները աճում են, եւ դա հիմնականում գալիս է նրանից, որ բնակչությունը նվազում է։ Քանի որ արտանետումների աճը առանձնապես մեծ չի, բայց բնակչության նվազումը տալիս է մեկ շնչի արտանետումների աճին, եւ եթե եղել է 2-ից, ասենք 10 թվականին, այսօր 3-ից է։ Եվ այդ դեպքում մենք ոնց որ այդ ցուցանիշով ավելի վատ իրավիճակում ենք հայտնվում, եւ հիմնական դա դեմոգրաֆիկ իրավիճակի պատճառով է։ Երկրորդը ասեմ, որ էներգետիկ ոլորտի հիմնական դերակատարությունը նրանում է, որ արտանետումների մոտ 60%-ը ստեղ է, եւ եթե դուք նայեք, 90 թվականի համեմատ, այն մյուս ոլորտների ծավալ արտանետումների գրեթե նույնն է մնացել, էներգետիկան էր նվազել, եւ հիմա եթե մենք էլի արտանետումների նվազման ինչ-որ պարտավորություն պետք է կատարենք, պետք է հիմնականում էլի ճնշումը լինի էներգետիկ սեկտորի վրա, եւ ինչպես պարոն Սարգսյանը ասաց, եթե այդ նպատակները եւ ատոմային էներգետիկայով եւ վերականգնվող էներգետիկայով եւ կարողանանք նաեւ ապահովել էներգախնայողության այն նպատակները, որ Աստղինը ներկայացրեց, մենք կկարողանանք 50 թվականի համար դրված այդ ուղենիշի ճանապարհին լինել, եթե չէ մենք բավականին կոնսերվատիվ ցուցանիշ ենք դրել 30 թվականի համար, եւ որը հասանելի կլինի, բայց մեկ մարդու հաշվով ցուցանիշը ինքը միևնույն է միջազգային ընդունված ցուցանիշ չի, եւ ավելի շուտ դա միջազգային թիրախ կա, մինչեւ 2-ից 5, եթե մեկ շնչի հաշվով արտանետում է, դա համարվում դա ընդունելի է այդ վտանգավոր շեմին 1.5 աստիճանից կամ 2 աստիճան ջերմաստիճանի բարձրացմանը չհասնելու համար, մենք դրան հասնելու ունենք հնարավորություն, 2.07 չգիտեմ, դժվարանում եմ ասել։ Քանի որ պարոն Սեկոյան արդեն նստած է միկրոֆոնի մոտ, եթե իրան հարց կա, խնդրում եմ այդ հարցերը տվեք։ Եթե իրան հարց չունեք, հա ունեք, ստեղ նստեք, պարոն։ Իշտնասա ես հարցը չէի տա, եթե չասեի, որ Կովասանագի եք ասեի Ղազախստանի մասին։ Լավ, այդ կարդա։ Ինչ ասացի, պարոն Գաբրիելի, ես ավելի ճոխ ասեի։ Մասը ուրիշ անգամ ավելի ճոխ ասեցի, չեմ հասկանում։ Հիմա ես ուզում եմ մի քանի հարց տամ Փախստային արձանագրումների վերաբերյալ։ Կովասանագիրը ստացել եք, որ 5% ունեք։ Այսինքն այնքան արձանագրում։ Չէ, Գովասանագիրը, պարոն Գաբրելյան, մի բան ասեմ, Գովասանագիրը, չէ, մի րոպե, Գովասանագիրը ստացել ենք նրա համար, որ ինվենտարիզացիան հստակ արված, որակյալ արված, ցուցանիշների վրա հիմնված արած, ոչ թե արդյունքի համար։ Այո, ճիշտ ասում ջան։ Հիմա Ջիանը մտի պատասխան։ Չէ, ես եմ պատասխանելու։ Ես Ջիանը չի կարող, ամբերի միանգամից։ Մի րոպե, պարոն Գաբրելյան։ Ես լսեցի։ Ես որովհետև դրա հետ կապված հենց Ջիանային էլ է հարցը կտա։ Եթե Ջիանան այդտեղ մասնակցում է, բայց հիմա դիզնեսը ձեր հարցը ձևավորել։ Ընդամենը հարցն եմ տալիս, ես ուզում եմ պատասխանել։ Լսեցի վեր։ Ես հետո կամ կփոսեմ, կամ ես կարամ պատասխանեմ։ Փախստային արձանագրումները հաճելու են, չէ՞։ Եթե 3 կայան ենք դնում։ 3 կայանները շարժացնում ենք, չէ՞։ Մենք ունենանք, հա, ջերմային էլեկտրակայաններ, մոտավորապես 1000 մեգավատ էլեկտրական, եթե 50 օգեգեր համարենք, ունենք 2000 մեգավատ, չէ՞։ Գազով աշխատող կայաններ։ Գազը Իրանից ստանելու ենք, արդյունքներ մեր մտանեն իրենց հետ փոխանցել։ Հիմա իմ հարցը ծերալն է։ Այդ արդանետումները, չէ՞ որ իրենք շարունակն են ինչ-որ 50-ի վրա առնված։ Ձեր պատկերացմամբ այդ
Ձյանայի ասած մենք երկուսը քեսի մեջ մենք տեղավորվել ենք այս պարագայում։ Չէ՞ որ ջան դելինեն է դասան։ Ես ուրիշ նյուսները չեմ վերցնում։ Սամալյոտներ ենք թռցնել ու իհարկե բանով այդ արևային էներգիայով, չէ՞։ Բայց այս կայանները ուտա 1000 մեգավատը դերում ենք ատոմային էլեկտրակայան, 1000 մեգավատը դերում ենք արևային, որը ճկունություն չունի, չէ՞, ինքը շատ փոքր։ Ո՞նց է սա տեղավորվում, ձեր կարծիքով, ասենք թե չէ։ Ինչի՞ եմ ես հարցը տալիս, ես հասկանում եմ, որ մինչև 30 թիվն է հիմա արվում, բայց ռազմի միջոցով ասեմ, կարելի է նույնիսկ երկու անգամ շատ անել, որովհետև այն բյուջետային մեթոդը, որ ես այս ժամանակին ապացուցում, մեջը տեղավորվում է, բայց ձեր գաղափարախոսության, էներգետիկ գաղափարախոսության մեջ մենք կարող ենք հասնել այն իրաքին, որ ծերածը այնպեսին է։ Նայ վայ այնպեսին է, երկուսը ձերը։ Հատկացած չէ հարցեր։ Ինչ մարդում է, ասա, տեղավորվում եք, թե չէ, ես դեմ չեմ ես ամեն ինչ, միանգամից ասա, ատոմական էլ 2000 էլ տնենք, եթե ես կողմնակից։ Այսինքն դուք ուզում եք, որ ես հիմա պատասխանեմ 50 թվականին արդյոք Հայաստանը կտեղավորվի 2007-ի մեջ, հա՞։ Ասածս էն է, որ արտանետումներն աճելու են, ու այդ արտանետումները աճելու են և մնալու են առնվազն ոչ պակաս, այլ որտեղ հիշում տարուց պակաս չեն սարկում, էլ ապուստանը, էլ տրկանը չէ, չեքը։ Հիմա իրանք իմ հարցս է դա, 50 թվականին այդ արտանետումները կբռնեն, այն 2007-ի որ նշված է։ Պարոն Գաբրելյան ջան, ուրեմն Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր ընդունել է ռազմավարություն, որտեղ որ խոսվում է մինչև 40 թվականը ընդամենը։ Դուք հիմա ուզում եք, որպեսզի ես պատասխանեմ, հա, ես ուրեմն ես դուք ինձ ակնկալում եք, որ ես հիմա պետք է պատասխանեմ մինչև 50 թվականը պրոգնոզ անեմ, այն դեպքում, երբ որ 2 ամիս առաջ, 1 ամիս առաջ հունվար ամսին Հայաստանի կառավարությունը ընդամենը ընդունել է որոշում մինչև 40 թվականը, ընդ որում մինչև 40 թվականը նշվում է միայն 500 մեգավատ հողային կայանների մասին, ուրիշ պրոգնոզներ մինչև 40 թվականը չկա կառավարության, այս համապատասխան ռազմավարության մեջ։ Դուք ընկել բացի 40, դուք հիմա այնտեղ մշակում ա մինչև 30 թիվը, կառավարությունը խոսում ա մինչև 40 թիվը, դուք հիմա ինձ ակնկալում եք, որ ես մինչև 50 թիվը ընկնելով ես բոլոր կազմակերպություններից առաջ ձեզ պատասխան տամ։ Ասեմ, ինչի՞ եմ այդ հարցը։ Ես չեմ կարա այդ հարցին պատասխան տամ, ու ոչ մեկ չի կարա այդ հարցին պատասխան տամ, մենք կարող ենք ընդամենը քննարկել ինչ-որ տարբերակներ, այսպես կլինի, թե այնպես կլինի։ Մենք հիմա 1000 մեգավատ ասեցիք ջերմային, որն է 1000 մեգավատ ջերմային։ Այսօրվա դրությամբ մենք ունենք Վահանը ներկայացրել, մի րոպե, այսօրվա դրությամբ Վահանը ներկայացրել, որ ընդամենը 250 մեգավատանոց կայանա կառուցվում, նախատեսում կառուցել, 1000 մեգավատ նախատեսումը արևային կառուցել, 500 մեգավատ նախատեսումը, բայց 1000 մեգավատ իմիջիայով ի նկատի ունեցեք, որ 1000 մեգավատ արևային կայանը, պիկային հզորության մասին խոսքը, 1000 մեգավատ արևային կայանը չի արտադրելու այնքան, ինչքան որ ասենք կարտադրել 1000 մեգավատանից, բնականաբար հասկանում են, չէ՞, բոլորը չի արտադրելու այնքան, ինչքան որ մասին չի խոսքը բացարձակ, ուրեմն հարցը խոսքը դրա մասին չի, խոսքը նրա մասին է, որ այս ամեն ինչը պետք է վերլուծել, պետք է վերլուծի այդ աշխատանքը կառավարությունը, էներգետիկային ինստիտուտը, եւ այլ շատ կառույցներ, որպեսզի ձեր հարցին պատասխան։ Չէ, իմ հարցս պատասխանունի հստակ, հա՞, թիվն է, ասեմ ինչն է բանը, այսօրվա կառուցած Երևանի ջեկը պետք է աշխատի առնվազն 50 տարի, չէ՞, նոր կառուցված ջեկը ինչքան պետք է աշխատի, բոլորն է մոչ, հա, թող 30, թող 30, ասենք 50 տարին կա 30, օրինակ Երևանի այս ջեկը, որ կանաչ ավտոբուսով, չէ՞, ինքը 50 տարով աշխատի, այն մյուսն իդենտիկ է համարյա, ես կարծում եմ 50 տարի, թող 50 չլինի, մինչև սարքին, մինչև պոզիտան 51 տիվը գտնա, չէ՞, ասենք ինքը դե տարի արդանելի, ճիշտ է, 50 տիվին դե արդանելի, հրազդանի 5-րդ բլոկը դե աշխատի մինչև 50 տիվը, բոլոր այդ 3 կայանները իրար հետ եղա 1000 մեգավատ, 1000 մեգավատ էլեկտրակայան, չէ՞, 1000 մեգավատը, եթե օգեկեն 50% է, 2000 մեգավատ, ճիշտ է, 2000 մեգավատի գազ բիլ արդեն,
et varlat kazı. Tekrarlıyorum en kremeç böyle asfalt, et asfalt. Arıvayını çenk olsun, paskanına var arıvayını bir samalotlara başkaldır. Bac, es kim varsa tamamen et beraberdir. Բայց իմ ձեկույցներ վերաբերվում էր 98-ից մինչև 2017 թիվը արտադրում։ Շատ լավ։ Իմ ձեկույցը չէր վերաբերվում նախատեսումներին, բարոյական։ Հիմա դա էլ ծրագրի թեմայա եւ ես կարամ պատասխանեմ, բայց ես չեմ ուզում այդ թվերը հնչեցնեմ, որտեղ դա իմ անձնական պատկերացումն է, ես չէ, ես ինչ ասեմ, ես տեղավորվում եմ 2007-ի մեջ, թե չէ, դա է, չէ՞ ձեր ասածը։ Դե լավ, ուրեմն այդ մնա հարցը։ Առայժմ աճում, աճեք նկատում արժանանալու։ Ինքը կարող է աճը լինի կրկնակի շատ։ Կարող ես ասում 50 տվին, դե հասնենք մեկ շնչինենք, նոր շնչն էլ լինի միջալոցից հարցը դրվեց, ինքը պիտի հասնի։ Լավ։ Եկեք, լավ, ես չեմ ուզում այդ մյուս հարցեր տամ, այլ ճիշտ ասած դիսկուսիա չեմ անի։ Մյուսը այդ ըստ կադաստրի մեջ բոլոր սկսած 90-ից չէ, մեր անդամները շատանում են, ամեն տարի շատացել։ Ինչ կան էլ մենք բան ենք գրել։ Բայց անդարային օրենք անդար, չէ, նույնիսկ եթե համարենք, որ անդարացած տարածքները չեն շատացել, իսկ իրենք պայգացել են։ Մենք գիտենք, որ լրիվությունը 40% պայգացել է, դա աճուտներ են, չէ՞։ Հիմա հարցը դա է, ո՞նց կարելի է տեղավորել, որ անդարները մթնոլորտից կլանում են անում, բայց միաժամանակ 40%-ն բան։ Ինչու եմ այդ հարցը։ Այդպես չեմ հարցնում, որ մենք Ղարաբաղի անդամները չենք ընդգրկել մեր մեջ, թե քայլը վարում ենք, չէ՞, միթե հիմա վարում ենք։ Բայց այդ հարցը օրինակ չի հարց առաջացնում, թե որքանով է դա, ասեմ, մինչև Թավիզան համաձայնագրի անցնելը, դա այդքան էական է չէ։ Թիվը գրեին, դասեր գտնած, բայց հեսուր մեր մոտ Թավիզան համաձայնագրի կազմման համար մենք ունենք վարիանտ կոտա ունենալու։ Դրա համար շատ կարևոր է, այս բաղնյուսը փոշորացություն են նայելու, եթե մենք մտնենք առևտրի մեջ, իսկ սեպարը նախատեսված է ներդրել կոտաների առևտրին դիմասած։ Իրանք պնդեցին ինձ։ Իմ հարցը հիմա հետևան է, ինչ քո կարծիքն եմ ընդհանրապես ուզում իմանալ, էլի այդ տարես տարի անդարի լրիվությունը շատանալը տեղավորվում է մեր ունեցած ծրագրերը, որ անդարը ստեղծում է լրիվությունը պայգասում, շատ ենք վարում էլի։ Հարց է, չէ՞։ Բնականաբար այդ հարցի, որ դուք ասեցիք, 40-50 թվի հետ կապված, եւս ավելի բարդացած քննիրը, որովհետեւ դուք խոսում եք զուտ արտանետումների մասին, 2007-ը վերաբերվում է զուտ արտանետումներին, այսինքն այդ գործին կարող է նպաստել նաեւ անտառների անտառապես ծածկի վերականգնումը, ինչ կարող ես նպաստել, որովհետեւ ես էներգետիկ բնագավառի փորձագետ եմ, այլ ոչ թե ես մինչեւ հիմա ձեր ասած բնագավառը։ Իմ կարծիքով միանշանակ, իհարկե անտառների որը ինքը առանձին միջոցառումը եւ կարանը, եթե նաեւ դա գումարվի այն վերականգնող էներգետիկ ռեսուրսների օգտագործմանը, նաեւ անտառի վերականգնման խնդիրները գումարվեն, ուրեմն մենք կարողանանք ավելի մեծ շանս հնարավորություն ունենանք ապահովել այն նշաձողը, որը դուք INDC-ում ուրեմն սահմանել եք 2007-ը։ Այն խնդիրը մենք փոխեցինք, ես ուրիշ դարձել եմ։ Իմ ասածը ասեմ, որ կադաստրով ասում եմ, որ անդառը մեր շատանում է, մենք տեսնում ենք, որ անդառը ուրիշ տվյալներով, անդառը չի շատանում, պակասում է։ Իմ ընդհանրեն իմ հարցը ասում է, այստեղ անհամաձայնություն։ Ասեմ ինչի, մինչև հիմա դա այդքան էական չէ, բայց հիմա սա է։ Դուք ասեք սկալ են արձանագրում մեր մոտ, հա՞։ Չէ, կադաստրը ո՞նց է կազմված, որ մեր անդառը շատանում է, այդ ասես։ Մեր անդառը լրիվությունը շատանում է, մեր անդառը։ Գիտենք, որ աճում է, բայց չէ՞ որ կտրում են։ Բոլորը փողոցում են, որ անդառը շատ են կտրում, պակասում է, բայց մեր կադաստրով անդառը շատ է մնում։ Անդառը տալ լրիվություն է, դա չէ։ Անդառը իր լրիվությունն է։ Չէ, որտեղ լրիվ, չէ, CO2-ի կուտակում է, ինքա ջան, CO2-ի կուտակումը թա լրիվություն։ Ես կարամ ասեմ, որ այդ նույն թեմաները արդեն նաև դուք ասեք, այո,
Ես եթե դա վերաբերվեր, ասենք թե նույն տիպի հարցեր դուք ժամանակ առ ժամանակ տալիս եք նաև գազի բնագավառի հետ կապված, որին ես կարամ պատասխանել, որ դուք արդյոք իրականում նույն թեման է դա, էլի է, պատասխանում մեր մոտ երևում անտառը քիչ, իրականում ինքը ավելի քիչ շատ է երևում, իրականում ինքը ավելի քիչ է, այսինքն դուք դնում եք կասկածի տակ եք դնում կադաստրի մեր ոչ միայն կադաստրի, այլ նաև վիճակագրական կոմիտեի, չգիտեմ, ի պաշտոն է այն կազմակերպությունների, որոնք որ պարտավոր են այդ ապահովել, որպեսզի իրականությունը համապատասխանի հաշվետվությանը, դուք դա կասկածի տակ եք դնում։ Նույն հարցը, երբ որ տրվում է ինձ, ձեր կողմից տրվել է գազի հետ կապված, ես նորից պատասխանում եմ, մենք կադաստր կազմելուց օգտվում ենք պաշտոնական տվյալներից։ Եթե պաշտոնական թիվը հրապարակվում է ինչ-որ մի պատկան մարմինի կողմից հրապարակվում է պաշտոնական թիվ, մենք կադաստրի կազմելու ժամանակ պարտավոր ենք առաջնորդվել այդ թվով։ Մենք պարտավոր չենք ստանձնել դատախազության կամ ինչ-որ այլ կազմակերպության դեր, գնալ ճշտել, արդյոք անտառը կդրին, չկդրին, արդյոք գազի կորուստը շատ է, թե ինչ, իրականում մենք վերցնում ենք պաշտոնական հրապարակված թիվը եւ հաշվում ենք ընդամենը դրա հիման վրա կատարված արտանետումները։ Այդ բանը ես շատ լավ գիտեմ։ Դա մեր գործառույթի մեջ չի մտնում, կատարել հետազոտություններ, ուսումնասիրել հետաքննություններ, անցկացնել, պարզել իրականը, թե իրական չի։ Եթե հրապարակվել է պաշտոնական հանրային կառավարությունների կարգավորող անձնաժողովի կայքում տեղադրված է, եսի ինչ որ այլ մարմնում վեր բան վիճակագրական կոմիտեն հրապարակելա, մենք պարտավոր ենք այդ թվերը կիրառել մեր կադաստրի հաշվարկներում։ Ես ոչ չեմ քննադատել ձեր արարածը։ Դուք ասում եք ինչի իրականությունը չի համապատասխանում վիճակագրական կոմիտեի հրապարակված թվի հետ։ Դա դեռև այլ դաշտ է, դա կարող է զբաղվել, չգիտեմ, ինչ որ ստուգող կամ ինչ որ չգիտեմ ինչ որ կազմակերպություն, որը մեր պարտականությունների ու գործառույթների մեջ չի տեղավորվում։ Ահա, շատ լավ։ Լավ, եկեք մյուս հարցը։ Չէ, մյուս հարցը ես ուղղակի չեմ տա, ասեմ ինչ չեմ տա, որովհետև քննի չկա։ Օրինակ միջև անցած տարվա։ Չէ, ձեր հարցերը միշտ հաճելի է, պարոն Գաֆրեն։ Դա դուք միշտ հարցը ձեր շատ, ես մենք որ գալիս ենք դեր նորին ասեցի։ Դուք ավելի գլոբալ ու ոչ իմ տիրույթից դուրս են այդ հարցերը։ Դուք լավ ճիշտ է, դա անհանգստացնող հարց է եւ հանրապետության եւ կարեւորը ինչու։ Բայց դա էլի եմ կրկնում։ Ուրիշ դաշտում եք դնում։ Կարեւորը ինչու։ Կարեւորը նրա համար, որ մենք այսօր այդ դրամից պիտի օգտվենք։ Մինչեւ հիմա չենք օգտվում։ Մենք հետո մենք արժանանալու կրճատման կարգավորություն ունենք։ Եթե մենք գրում ենք, ինչն է այս բանը, եթե մենք գրում ենք մեր կադաստրում, որ մեր անտառը իրան աճում է, շատանում է, մենք ավելի քիչ շանս ունենանք այն գաղափարը կիրառել, որը ասի շատ է դժվար։ Այդ 20% անտառապատում դրա համար ֆինանսական ռեսուրսներ, տեխնոլոգիաներ, որ անտառը չփազացի այդ շատանը, այսինքն այդ ամեն ինչը հենց ընդհանրապես կադաստրը ֆենքն է նպատակ չի։ Դրա համար եմ ասում։ Հիմա մյուսը դեզանը, մեր առաջ, մեր չգիտեմ էլ արժե հարցը տալ թե չէ, էներգետիկայի բնագավառը, կադաստրը կազմելու էներգետիկ բլոկի մեջ Ղարաբաղի սպառումը մտնում է։ Ճիշտ է։ Այս անդարը չէ։ Պատասխանը չէ։ Նորից նույն ձևով կպատասխանեմ, պարոն Գաֆրեն։ Նույն ձևով ձեզ կպատասխանեմ։ Դու կարծիքը։ Ես իմ կարծիքն եմ ասում։ Ես իմ կարծիքը հետեւյալն է։ Արամ, ես իմ կարծիքը ասեմ։ Բանի մեջ չէ, մի րոպե, էներգետիկ բալանսի մեջ Ղարաբաղի փայտը մտածա, որտեղ տնային տնտեսությունների ցուցանիշի վրա է արած եւ ստացվում է կենսավարելիքը մոտավորապես 5% է բալանսի մեջ կազմում։ Եվ դա շատ լուրջ քաղաքական խնդիր է դառնալու հաջորդ բալանսը անելուց այդ թիվը պակասելու է։ Բալանսի մեջ կա, բալանսի մեջ կա։ Առաջ խնդրեմ չունեի։ Պարոն Մալչյանը, վերցնենք։ Հիմա մենք ունենք այդ խնդիրը։ Ես էլ ասեմ երկու բան։ Պատասխանեմ ձեզ։ Ուրեմն մենք նորից եմ ասում, առաջնորդվում ենք պաշտոնական հրապարակված թվերով։ Երբ որ ես դուք դրանից դուրս եք հարցը տալիս, ես ասում եմ ձեզ, մեր ֆունկցիան հետեւյալն է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հրապարակում է թիվ, որտեղ որ գրած է էլեկտրաէներգիայի արտահանում Արցախ։
Այսինքն Արցախ արտահանված էլեկտրոն մեր համար արտահանում է դա։ Չէ, դա ուրեմն մեր բալանսում ներառված չի եւ մեր կադաստրում ներառված չի, որտեղ դա արտահանում է։ Ունեն ձեւի ոնց որ արտահանում է Վրաստան կամ Իրանի Հանրապետությունը։ Մենք առաջնորդում ենք պաշտոնական հրապարակված քանի որ ակտերով շարունակեն, բայց այդպես։ Ձեր հարցը չէ, ոնց թե մենք միշտ այդ ես պատասխան եմ տալիս իմ կատարած հաշվարկի համար։ Ես պատասխան չեմ տալի պետության ֆունկցիաների այլ դերերին, ես ոչ չեմ վիճում։ Նա եկեք ցեց վիճերի վիճերի բան չվերացնենք մեր մեր կլոր սեղանը։ Եթե հարց կա պարոն Սեկոյանին, խնդրում եմ հարց տալ կամ պարոն Սարգսյանին։ Շնորհակալ։ Այստեղ մենք խոսեցինք ատոմային էներգետիկայի մասին, կուզենայի իմանալ ատոմային էներգետիկայի զարգացման հետ կապված մեր ջրերեսների փոփոխելիությունը գնահատվածը թե ոչ, նույնը վերաբերում է նաև հիդրոէներգետիկայի զարգացմանը։ Ջրերեսների գնահատում արվելը հատկապես կապված կլիմայի փոփոխության հետ, երբ որ տեսնում ենք, որ մեր ջրային հոսքերը տարեստարի նվազում են։ Գիտեք ինչ, ես կարող եմ պատասխանել այդ հարցի հետևյալը։ Կա առանձին հետազոտություններ, նո շատ շատ փոքր, օրինակ կոնկրետ սոցիալական հետազոտություններ կամ ուղղակի fact finding mission-ի այդ շրջանակներում, հա, որ մենք հասկանում ենք, որ այդպեսի գնահատում ոչ ոք չի արել եւ ընդհանրապես չեն էլ զգուշացրել մարդկանց կոնկրետ ռիսկերի մասին, կամ չգիտեմ, օրինակ թափոնների վերաբերյալ ոչ մի հաղորդագրություն չկար, երբ որ քննարկումներ են եղել եւ այլն։ Մենք նախատեսնում ենք մյուս, ոչ թե մյուս, այլ այդ մեր ցիկլի շրջանակներում ռիսկերի մասին առանձին ռիսկերի վերաբերյալ առանձին կլոր սեղան կազմակերպել, որովհետև մենք այսօր շուրջում ենք խոսում ենք էներգետիկ ռիսկերի մասին, ոչ թե շրջակա միջավայրի եւ սոցիալական եւ այդ ռիսկերի։ Մենք խոսում ենք կոնկրետ էներգետիկ ռիսկերի մասին եւ ձեր հարցը, Նունե ջան, շատ կարեւոր է ես համար, որովհետեւ մենք ուզում ենք անպայման մի կլոր սեղան դրան նվիրել եւ այնտեղ արդեն մենք կտեսնենք ինչ ծրագրեր, ինչ կոնկրետ ծրագրեր են ներկայացնել եւ էներգետիկ եւ տարբեր ոլորտներում, որոնք կապ ունեն կլիմայի փոփոխության հետ եւ եւ արտանետումների եւ թափոնների եւ այլ հարցերի, եւ միապես տեսնենք ինչ մենք ունենք
արդյունքում եւ ինչպես կարող ենք լուծել այդ հարցերը։ Սա երևի առանձին մտավետեր հիմա պատասխանով չկա երևի այդ ոլորտում։ Մենակ պատասխան ես կարող եմ ասել, որ մեր ծրագրերի տարբեր, երբ որ մենք գնացել ենք համայնքներ, հասկացել ենք, որ այնտեղ ոչ մի նման բան չի։ Եթե կարելի է ստեղից։ Այ Վահան Սարգսյանը անձնական քննատական հիմա ձեզ կտա։ Գիտենք, Սմագում այդ հարցը։ Ես ուզում եմ իմ անձնական կարծիքը տամ արևային ցանցային կայանների վերաբերյալ, ցանցային ասած մեծ համակարգին կպածքը։ Մասրիկ 1-1 նման։ Ես արևային տեխնոլոգիաները շատ զարմանալի են այն տեսակետից, որ ինչքան իրանք զարգանում են, ինչքան իրանք արդյունավետությունը լավանում է, այնքան ավելի շատ բացասական ազդեցություն ունենում շրջակա միջավայրի վրա։ Այո, որովհետև իր արդյունավետության բարձրացումը նշանակում է եկած արևի էներգիայից ավելի շատ մասը ինքը վերցնում է, դարձնում է էլեկտրաէներգիա, ասենք։ Եվ նրա տեղակայված տակը այդ հողը, բանը, նա ես իմ աչքով եմ տեսել, ոնց է մեռյալ հող դառնում։ Շատ այդ միկրո այդ բիոլոգիան, բանը, ամեն ինչը այնտեղ փոխվում է շատ։ Այսինքն ՕԳԳ-ն ինչքան բարձանում է, այդ տեսակետից ավելի վատ։ Մյուս կողմից, երբ ինչքան տարածքներ են շատանում, այնքան էլի բացասական ազդեցություն ունի շրջակա միջավայրի վրա, այն իմաստով, որ այդքան տարածքներ ուղղակի կորում են մեր Հայաստանի պայմանների մասին եմ միջերից ասում։ Այո, այո։ Դրա նման, օրինակ, այդ նույն բանը ես չէի ասի, որովհետև այդ փորձն էլ կա, ասենք անապատում բանում տեղադրված արևային պանելների տակ սկսում է աճել խոտ, սկսում է աճել, ասենք սկսում է պամիդոր աճացնել։ Այսինքն այնտեղ ստվերի կարիքը, պահանջը կա, եւ այնտեղ դա դրական է։ Հայաստանի պայմաններում ինքս են տեսել, ինքս են բանանում, դա մի քիչ դա ունի բացասական ազդեցություն։ Թափոնների հարցը այսօր լուծված չի, եւ դա էլ է լուրջ խնդիր, թե ոնց պիտի բանալվել։ Քանի որ կներեք, քանի որ մենք երկրում ենք, ես ուզում եմ միշտ ամենտեղ նույն բանն եմ ասում։ Ոնց որ փոքր հիդրոէներգետիկան, դրական, տեխնիկական, կայուն, կանաչ էներգիայի լուծում էր, որը էներգետիկները առաջարկեցին հանուն մեր էներգետիկ անվտանգության խթանեցին, հասցրեցին իր նպատակին, բայց բնապահպանական կիրառման հարցը կաղած, եւ դա էներգետիկների խնդիրը չէ, դա բնապահպանների խնդիրն է։ Այսօր եւ արդեն 5 տարի է, մենք ՀԿ-ները մեր ոլորտում ասում են, որ պետք է ինչքան կարելի շուտ արևային էներգետիկայի խթանումը հատուկ հատկորոշիչներով սահմանել, այո, որովհետև կա համատարած այն վերաբերմունքը, որ այն հողերը, որ կատեգորիան գյուղատնտեսական փոխմա դառնում է էներգետիկ եւ սովորաբար ընդրում են հարթ, ցանցերի մոտիկ, ենթակառուցվածքային քաղաքների մոտիկ բերի հողեր։ Շատ եղել է, ունեցել ենք վեճեր համայնքապետերի, մարզպետների հետ, ասում ենք, բայց գյուղատնտեսական հող ինչ է տալիս, չունեք էրոզացված, չգիտեմ, աղակալած, ոչ պիտանի, լքված արդյունաբերական հրապարակ եւ այլն, ասում եմ գյուղատնտեսական չի, ասում բայց ճշմարիտ բարելավող։ Մեր մոտ դա երևի ծանր մետալուրգիա է, մենք չենք ասում։ Ինչի եմ սա ասում, հա, շատ ափսոս է։ Փուճուր լավ հլը մի հատ 30, 40, 50 մի մեգավատը ստեղ, բայց մենք հիմա խոսում ենք 1000 մեգավատի մասին։ Եվ եթե սահմանվի, օրինակ, ունենք դրական խթանող սակագին, հա, փորձը ո՞նց է դրսում, հա, որ ասում եմ, եթե դու ուզում ես այս լավ սակագնից օգտվես, գնա SSS հողերից վերցու։ Եթե դու չես ուզում գնաս վատ հողերից, որտեղ ես որպես պետություն քեզ ուղղորդում եմ, լավ հող ես ուզում փչացնես դրանք, էլի չեմ արգել, հողը քոննա։ Բայց այս դեպքում դու կանաչ սակագնից, որը խթանա, զորօրինակ, հա, բերնա միջազգային փորձից ինչ-որ բան։ Ես չեմ ասում, շատ ընդունված է այդ խթանից սակագնի կիրառել լքված կոչանբարների վրա, ոչ միայն էրոզացված լքված հողերի, հա, քարակալած, աղակալած եւ այլն։ Այսինքն դա շատ կարևոր է, թափոնների հետ կապված շատ երկրներ դեռ չունեն կառավարման ոչ մի դեր մտածել տարածողի։ Մի հատ հարց ունեմ այս դեպքում, իսկ ինչպես համադրի, հա, պրեմ հստակ։ Սա փաշխարի
համադրել այդ մեր էներգետիկ անվտանգությունը եւ պահանջը, այլ ընդրանքային էներգիայի պահանջը, որովհետեւ մենք չօգնենք նույն գազից, չգիտեմ եւ այլն, եւ այլն, այդ կոնկրետ ռիսկերին։ Նաեւ այդ ֆակտը։ Մեր հայաբանում զարգացման ծրագրում էներգետիկ ռոդուկտ ներկայացրեցիք վերջին մասում, հենց ասեցիք շրջակայան միջավայրի պահպանության հենքի ներքո։ Դա ամրագրված է նաև մեր օրենքով։ Այո, էներգետիկայի մասին օրենքով եւ էներգախնայության օրենքով սա պրակտիկուն չկիրառվի։ Ես հետևյալը կասեմ, արևային կայանները, որոնք որ տեղադրվում են խոշորների մասին է խոսքը, մասիկ, այդ մեկ, այդ երկու, դրանք պարտադիր անցնելու են շմակ, այսինքն դրանց իրականացում է իրականացվելու է շմակի միջոցով, անցնելու է շմակի միջոցով։ Եվ ցանկանում նաև նշել, մեր արևային գոտիները, որտեղ որ կառուցվում են այդ կայանները, չեն շոշափում Արարատյան հարթավայր, այսինքն Արմավիրի մարզ, Արարատյան մարզ, որտեղ որ մեր բերի հողերն են, այնտեղ հիմնականում չի կառուցվելու նման կայաններ, այլ այդ կայանները հիմնականում Գեղարքունիքի մարզ, Բայոսձորի մարզ եւ Արագածոտնի Արագածոտնի մարզում են գտնվելու եւ այնտեղ հողա բերի հողերի օգտագործման գյուղատնտեսական շարակության հողերը այդքան էլ շատ չեն համեմատած այն հողերի, որոնք որ հիմնականում գյուղատնտեսական նշանակությամբ կիրառելի են, օգտագործվում են բանջարաբոստանային կուլտուրաների համար եւ այլն։ Ամեն դեպքում ինչ խոսք հնարավոր է նաև ցանկալիա որ չօգտագործվեն այդ հողերը եւ չփոխարինեն, բայց ամեն դեպքում շահերի համադրում կա տնտեսական, հա, տնտեսական տեսանկյունից, որտեղ այդ էներգետիկ աղբյուրները մեզ համար շատ կարեւոր են եւ ուղղակի սարերի վրա տեղադրելով հնարավոր է ուղղակի այդ ծրագրերը ընդհանրապես չիրականացնել, այլ ընտրանքը ընդհանրապես չիրականացնելը կարող է լինել, որից որ այս պահի դրությամբ իրականացող քաղաքականությունը գնում է հետևյալ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Մենք ունենք խոշոր հեկերի կառուցման ծրագրեր, օրինակ շնող հեկը, մեղրի հեկը, լորի բերդ հեկերը, այդ ծրագրերը ինչ։ Ես կարող եմ ասել, որ դրանց իրականացումը չի մտել ռազմավարության մեջ, ռազմավարության չի մտել, բայց այնուամենայնիվ որպես հաջողակ ներդրումներ, հաջողակ ծրագիր հնարավոր է նաև դիտարկել, բայց որպես ռազմավարության մեջ կիրառվող մոդելի մոդելում հաշվարկված այդ վերական հեկերը նախորդ ծրագրում իհարկե կային նախորդ ռազմավարության մեջ, բայց այս ռազմավարության մեջ այդ ծրագրերը ուղղակի մտած չեն, սակայն չի բացառվում դրանց դիտարկումը լավ կոմերցիոն պրոյեկտների դեպքում հնարավոր։ Հաշվի առնենք, որ այս ռազմավարությունը նաև 2 տարի մեկ փոփոխելու հնարավորություն։ Հա, հեռանկարում հնարավոր են մտնել, բայց փաստացի այս պահին նման ուղղություն չան։ Ռամսարի մասնագետների հետ քննարկեմ, ես փոխանցեմ, հա, ես ուղղակի չեմ կարող ասել կոնվենցիայի մասով ինչ խնդիրներ կա։ Ես ուզում եմ որ դա ձեր գերատեսչական դիվեճի, ես ուզում եմ նաև հաստանալ միջգերատեսչական հարաբերական հարաբերությունների մասին, որտեղ տեսեք, մենք խոսում ենք մասնիկ մեկի մասին։ Դուք ասում եք Արարատյան դաշտավայրում չի արվում, արվում է այսինչ մարզում։ Ձեզ, ասենք,
Չգիտեմ, ես գիտեմ, որ կոնկրետ մասրիկ մեկը կառուցվել է այդ մարում, նախ կառուցվում է այդ գյուղում, որի այդ գյուղի տարածքի վրա, որի լուսաշերտի հաստությունը 70 սանտիմետր է, այսինքն Հայաստանի համար դա Հիմա մասրիկը 55 մեգավատով դուրս եկավ այդ կազմից, այն մնացածը մնաց 120 մեգավատ, բայց առանց նշելու դրանց անունները։ Արդյոք հիմի ներկապային մշակումը, նրա ներկապային մշակումը այդ 120-ի համար այդ 5 տեղանքներում որպես կլինի, դրանց տեխնիկական, տեխնիկական հիմնավորումները, որը քանի մեգավատ ունենալու։ Դա շփոթ մոտ հայտնի է, հայտնի է, մեզ մասնագետներին հայտնի է, բայց դեռևս չեն հրապարակել։ Այ երբ որ կհրապարակեն, կվերջնականացնեն 16 թվականին, հիշում եք, ճիշտ եք ասում, 16 թվականին նախատեսված էր 100 ընդհանուր գումարային 110-120 մեգավատ։ Հիմա մասրիկը դուս եկավ, մնացածը 120 մեգավատ։ Այո, հիմա այդ առաջարկը խմբագրվել է եւ 120 այն 5-ի համար է։ Այսինքն 16 տարի են որոշումը համարենք չեղյալը։ Չէ, նույն տարածքներում, նույն տարածքներում, պրոստո հողային մակերեսը ավելի մեծացվել։ Բայց նույն տարածքներում, եթե մակերեսը ավելանում, չէ, տարածքում այն ժամանակ հաշվի առնելով նաև տեխնոլոգիաների փոփոխությունը, այն ժամանակ 18% ՀԳԳ-ով էին կայանները, հիմա արդեն շատ ավելի հզոր կայանները հնարավոր տեղակայել այդ նույն մակերեսի վրա, արևին հետևող եւ այլն եւ այլն։ Դրա հաշվին միգուցե հա մասնիկն էլ է դրա հաշվին ավելի տարածքում ավելի հզոր կայան տեղադրվում եւ դրա հաշվին հնարավոր է մեծացնել։ Շնորհակալություն։ Եթե մենք ամփոփենք այսօրվա Կլոր Սեղանը, ժողովուրդ մի ոպե սպասեքա։ Առաջինը ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել մեր բոլոր մասնակիցներին եւ հիմնական ով որ այդպեսի հիանալի պրեզենտացիան պատրաստել մեզ համար եւ կարելի ասել հունի մեջ մտցրել մեզ, որպեսզի մենք հասկանանք ինչ է կատարվում։ Շատ բարդ ոլորտ է, շատ բարդ ընդհանրապես հասկանալը։ Մենք կփորձենք ամեն ինչ հրապարակենք, ձայնագրություն ունենք, հետեւեք ներկայքին։ Եվ եթե մենք ունենանք տարբեր արձագանքներ, այո, ես խոսք եմ տալիս, որ մենք դա էլ հրապարակենք։ Խնդրում եմ գրեք մեզ, մեր կոնտակտները բոլորին հայտնի է։ Եթե կա կարիք ինչ որ շարունակել քննարկում էներգետիկ ոլորտի քննարկումը եւ կամ այս կամ այն ճյուղայի, հա, պրոսի ոլորտային սեկտորներով, այո, հին բարապաշարը հայերենի շատ վատ է, ես ներողություն եմ խնդրում, այո, մենք ունենք այդ հնարավորությունը, կազմակերպենք արդեն, եւ կազմակերպենք դա հետեւյալ առաջարկությունների հետևելով, այդպես։
Երևի ամփոփումը սա, մենք ամփոփում չենք անում, ընդհանրապես չենք կարող ասել սա բանը, ամեն մի պրեզենտացիա եւ կա խնդիրներ, եւ կա խնդիրների լուծման առաջարկներ եւ այլն։ Մենք դա կփորձենք այսպես ավելի առաջ բերել եւ ես կարծում եմ, որ դա շատ օգտակար կլինի մեր հետագա գործնական համար։ Եթե ուրիշ ամփոփման խոսք չկա, ես վերջացնում եմ։ Եթե կա Ձյանը, գուցե դուք ինչ որ մի բան ասեք։ Diana. Love. Kapıtuyla. Love. Verchatsnunek. Şnorakalutyun.